Ահա։ Okay. Նայեմ։ Աջան ուղի ղետերում ենք արդեն։ Ողջույն։ Այսօրվա թեման մենք արդեն ուղի ղետերում ենք, այսօրվա թեման բանն է մեր արտաքին քաղաքականություն, ինչ սխալներ է եղել եւ ինչպես կարելի է սխալները ուղղել։ Մերոպեմ ես այս բանն բեսենեմ, որ կողքի եղնի, որ կարողանամ կարդամ նաև բաները, մեկնաբանությունները կամ հեռախոսի մեջ ավելի լավ է։ Հա, ուրեմն հարցեր եղել են կան թե դեռ չէ։ Հարցեր կան, մի երկու հարցեր կան, հետո հարցերին կանրադառնանք։ Հիմնական խնդիրը ինչն է, որ ես անձամբ եմ մի քանի հարցեր, այսինքն առաջացել է իմ մոտ, ես նույնիսկ ուղ եթերներով եմ խոսացել, հատկապես Մնացականյանի այդ BBC-ին տված հարցազրույցը, նման հայտարարությունները շատ պարտվողական դիրքից խոսել է, այդ ամեն ինչը մենք գիտենք Արցախի խնդրի հիմնախնդրի հարցում, որ չի եղել նման, այսինքն Հայաստանի կողմից իրավահաջորդության հարցի բարձրացնելը 18-20 թվականների Հայաստանի Հանրապետության, որը իմ կարծիքով շատ կոպիտ սխալ է արտաքին քաղաքականության ընդհանրապես Հայաստանի քաղաքական վերնախավը 91 թվականից ինչ այսպես ասած անկախություն ենք ձեռք բերել ու չենք ունեցել նման իշխանություն, որը կբարձրացներ մեր տարածքային ամբողջականության խնդիրը, բայց ինչպես գիտենք Ադրբեջանը միշտ այդ տարածքային ամբողջականության խնդիրը առաջնային գիծ է բերել եւ դրանով փաստորեն մեր բանակցությունները բերել է փակուղի։ Այ հիմնականում այդ մասին կուզենայի որ խոսեինք եւ կուզենայի նաեւ մեր ընկերների տված հարցերին պատասխանեինք։ Շատ լավ։ Ես հիմա կանդրադառնամ որոշ հարցերի, հետո արդեն հարց կգնանք։ Հիմա նախ ուզում եմ հստակեցնել, որ պետք չէ դիվանագիտությունը եւ արտաքին քաղաքականությունը նույնականացնել։ Դիվանագիտությունը արտաքին քաղաքականության իրականացման գործիք է։ Հետևաբար մեղադրել արտգործնախարարությանը կամ արտգործնախարարին արտաքին քաղաքական սխալների համար ճիշտ չէ։ Այո, այդ կառույցը ունի իր պատասխանատվության բաժինը, որովհետև նաև ինքը պիտի հանդես գա առաջարկներով, թե ինչպես է տեսնում տարբեր հիմնահարցերի լուծումը, բայց այնուհանդերձ արտաքին քաղաքականության լիազորությունը, իրավասությունը եղել է նախկին սահմանադրություններով երկրի նախագահի իրավասության շրջանակում, իսկ գործող սահմանադրությամբ վարչապետի, այսինքն դա անմիջական երկրի ղեկավարի, փաստացի ղեկավարի տնօրինման տակ է։ Հիմա, քանի որ ի սկզբանե 91-ից ի վեր Արցախի հարցում, որը մեր արտաքին քաղաքականության կարևորագույն հարցն է կամ գոնե երկու հարցերից մեկը կասեի, որտեղ գրվել է ինքնորոշման սկզբունքը, այսինքն հետևյալն է եղել, որ հայերը Ղարաբաղում ունեն ինքնորոշվելու իրավունք։ Եվ մենք այս բոլոր տարիներին պայքարում ենք այդ իրավունքի ճանաչման, մինչ այդ էլ իրագործման համար։ Անգամ այս վերջին հայտարարությունը, որ Արցախի այսպես կոչված նորընտիր նախագահը արեց, ինքը ասեց հետևյալը, որ այո, փուլային տարբերակը մեզ համար ընդունելի է, հնարավոր է հախտի լուծի փուլային տարբերակով, եթե ինքնորոշման իրավունքի ճանաչում լինի եւ եթե տրվեն համապատասխան երաշխիքներ։ Այսինքն էլի ինքնորոշումն է։ Հիմա, երբ որ մենք խոսում ենք ինքնորոշում, պիտի հստակ հասկանանք, որ հայերը կարող են ինքնորոշվել միմիայն այն տարածքի վրա, որտեղ ըստ այսօրվա հակամարտության ընկալման
ժամանակաշրջանում մեծամասնություն են կազմել։ Այսօր ընկալվում է, որ հակամարտությունը ստեղծվել է եւ առաջացել է 88-89 թվականից եւ հայերը ուզում են ինքնորոշվել։ Հետեւաբար 88-89 հայերը մեծամասնություն են կազմել միայն Լղիմի, այսինքն 5 շրջաններից 4-ում, մինչեւ իսկ չեն եղել Շուշիում մեծամասնություն։ Այսինքն լավագույն դեպքում, եթե մենք հասնենք այսպես ճակերտավոր հաղթանակի, մենք ամենաշատը պետք է ստանանք Լղիմը կամ Լղիմի 4 շրջանը ինքնորոշման իրավունքով։ Հիմա ինքնորոշումը կլինի միացում Հայաստանին, միացում Ադրբեջանին, միացում Ռուսաստանին, թե անկախության հռչակում մենք չգիտենք, որ ինքնորոշումը լայն հասկացություն է։ Սա մեկ։ Հետևաբար պետք է լուծել մի շատ սկզբունքային կարևոր հարց։ Այն ինչ որ Ադրբեջանը լուծել է իր համար, թեև պարբերաբար հակասության մեջ է մտնում։ Դա ինչպես նշեցիք, իրավահաջորդության հարցն է, որովհետև այս հակամարտությունը բնավ չի առաջացել 88-89 թվականներին։ Ընդհակառակը, մինչ այդ հակամարտությունը եղել է քնած վիճակում, սառեցված վիճակում։ Հակամարտությունն առաջացել է այն ժամանակ, երբ ռուսական կայսրության հարավային Կովկասում, այդ ժամանակ Կովկասի փոխարքայության մի մասում, թվականի մայիսին հռչակվեցին 3 անկախ հանրապետություններ։ Բնականաբար հանրապետության հռչակումից հետո առաջ եկավ, թե ինչ սահմաններ, ինչ տարածքների վրա են այս երկրները հռչակել կամ ինչպես պիտի գոյություն ունենան, եւ շատ վայրերում հակասության մեջ մտան երկրների պահանջները տարածքային։ Ասեմ, որ եւ Վրաստանը եւ Ադրբեջանը նախկին ցարական Ռուսաստանի վարչական սահմանները վերագրեցին որպես իրենց պետական սահմաններ։ Մասնավորապես դրանցիկ ասում էին, որ եթե Թիֆլիսը մեր մայրաքաղաքն է, հետեւաբար Թիֆլիսի ամբողջ նահանգը մերն է։ Բայց Թիֆլիսի նահանգը եւ ասենք Քութայիսի նահանգը մյուսը դրանք նույնական չէին որպես ազգային պետություններ, որտեղ Թիֆլիսի նահանգի մեջ էր մտնում ոչ միայն Ախալքալակ, Ախալցխան, այլ նաեւ Լորին։ Հիմա հյուսիսային Լորին սահմանները որևէ կապ չունեին էթնիկ ազգային տեղաբաշխման հետ։ Նույնը վերաբերում էր Ադրբեջանին, քանի որ Ադրբեջանը իր անկախությունը սկզբից հռչակեց Գանջայում, Ելիզավետպոլում, հետևաբար Ելիզավետպոլի ամբողջ նահանգը, որը իր մեջ ներառում էր եւ Արցախը եւ Զանգեզուրը, մարդիկ ասում էին մերն է։ Տրամաբանություն չկա։ Ասեմ, որ եւ ազգերի լիգան եւ մինչ այդ Փարիզի վեհաժողովը այդ սկզբունքը մերժել է։ Այսինքն վարչական սահմանները չեն կարող հանդիսանալ նորաստեղծ պետությունների սահմաններ, այլ ինքը որդեգրել է հետևյալ սկզբունքը, որ այդ երկրների սահմանները պիտի որոշվեն տվյալ պահին, այսինքն խոսքը վերաբերում էր 1920 թվականի փետրվարին, ազգերի կամ էթնիկ խմբերի տեղաբաշխումով։ Հստակ գրված, այսինքն բոլոր այն տարածքները, որտեղ վրացիները մեծամասնություն են գրում Վրաստանին, հայերը մեծամասնություն են Հայաստանին, բոլոր այն տարածքները, որտեղ թաթարները մեծամասնություն են գրում Ադրբեջանին, այդպես էլ գրած է, թաթարները բնականաբար ժամանակ Ադրբեջան։ Այո, այդ ժամանակ ազգ չկա Ադրբեջանցին։ Հայ բնակ շրջանները Հայաստանին։ Հետևաբար եւ եթե մենք այդպես ենք կատարում սահմանանշումը, իսկ դրա պահպանված քարտեզը կա, եւ կա ազգերի լիգայի 20 թվականի փետրվարի 24-ի որոշումը, կոչվում է զեկույց առաջարկ, որը հատուկ հանձնաժողովի զեկույց է եղել ամենաբարձր մակարդակով ստեղծված, այսինքն խորհրդի բոլոր 4 անդամ երկրներ, այսինքն այսօրվա անվտանգության խորհրդի նախորդը եւ նույնպիսի լիազորություններ ունեցող կազմակերպությունը ստեղծել է հանձնաժողով Հայաստանի սահմանների վերաբերյալ, որը տվել է այդ լուծման տարբերակը եւ ըստ դրա Հայաստանին էր պատկանում ոչ միայն Լեռնային Ղարաբաղը, այլ նաեւ Դաշտային Ղարաբաղի կամ Գարդմանքի մի զգալի մասը, որտեղ հայերը 1920 թվականին մեծամասնություն էին կազմում այդ ամբողջ շրջանը, այսինքն այսօրվա հյուսիսային Արցախից մինչեւ Թովուս եւ Ղազախ,
Ասեն Խանլարի, Տաշկեսան այդ բոլոր շրջանները։ Մինչև Քուրգետը։ Այսինքն Քուր Արաքսյան։ Ինքը Քուրգետին չէր ասում։ Տեղեկա, այո։ Սարերի ստորոտը, բայց հայերը ժամանակ մեծամասնություն են։ Իդեպ ասեմ, որ հայկական 52 գյուղ այդտեղ պահպանվում էր մինչև 1988 թվականը, 88-89 թվականը, եւ հայերը այդտեղից բռնագաղթի ենթարկվեցին եւ ցավոք սրտի սա էլ մեր մոռացված թեմաներից մեկն է, որ մենք դիվանագիտության մեջ չենք շոշափում, որ եղբայր սրանք բնիկ հին հայկական գյուղեր էին, այսինքն գյուղեր կային, որոնք Բարիս բունի իմաստով հազարամյակներ գոյություն ունեին։ Գյուղեր կային, որոնք հազարավոր բնակիչներ ունեին, այո, գյուղեր կային, որ փոքր էին, այսինքն մի քանի այո։ Բայց օրինակ Գետաշեն գյուղը հսկայական գյուղ էր մի քանի հազար բնակչությամբ։ Եվ Անանց գյուղը մեծ էր եւ այլն։ Այսինքն այս ամբողջ կա։ Դրա համար այստեղ շատ կարեւոր է, եթե մենք գալիս ենք արդեն արտաքին քաղաքականությանը, տեսնել ինչ հիմնադրույթ են դնում խնդրի լուծման հիմքում։ Եթե մենք դնում ենք ինքնորոշման հիմնադրույթը, ասում ենք իրավունք ունի ինքնորոշվելու, կամ ինչպես Արայիկ Հարությունյանն էր ասել, որ Ադրբեջանը ճանաչի ինքնորոշման իրավունքը, որ ինքնին абսուրդ պահանջ է, որտեղ Ադրբեջանը ասելով ՄԱԿ-ին ճանաչել է, ՄԱԿ-ի կանոնադրության մեջ դա հռչակված նպատակներից է, այլ ճանաչելս որն է, գոնե ասել ինքնորոշման իրավունքի իրականացումը, այսինքն տեղի, բայց այնուհանդերձ անգամ իրականացման պարագային մենք պարտավոր պիտի լինենք այսօրվա վերահսկվող 12040 կիլոմետրից գրեթե 6000-ը հանձնել 5600, չէ, ավելի շատ, մենք պետք է պայենք 4400-ը, բայց այստեղ հարց առաջանում, եթե մենք գնում ենք այդ տարբերակի լուծմանը, արդյոք կարողանանք պաշտպանել Արցախը եւ արդյոք այն միջազգային երաշխիքները, որը երկրորդ կետով Արայիկ Հարությունյանն ասենք ուզում, կկարողանան բավարար լինեն, որտեղ եթե այդ երաշխիքը դա պիտի լինի օտար երկրյա խաղաղապահ զորքերի տեղակայումը, ես վստահեցնում եմ, որ ցանկացած խաղաղապահ ժամանակավոր է, կլինի 5 տարի, 10 տարի, 15, 20 տարի, բայց միևնույն է ժամանակավոր է մեկ, եւ կա նաեւ շատ դառը փորձ, այն է, որ խաղաղապահ զորքերը հակամարտության սրման պարագային ի վիճակի չեն լինում պաշտպանելու խաղաղ բնակչությանը։ Հիշեցնեմ ձեզ, որ Ռուանդայում ցեղասպանությունը ոչ թե պարզապես ջարդ, ցեղասպանությունը 800,000 մարդի կոտորած տեղի ունեցել այն դեպքում, երբ որ Ռուանդայում տեղակայված էին ՄԱԿ-ի խաղաղապահ ուժերը եւ ղեկավարներ կանադացի գեներալներ, այո։ Այո, ու ես հետը հանդիպել եմ Կանադայում, խոսել ենք մարդն ասում է, գիտեք, մենք առաջինը հրաման չունեինք դա պաշտպանելու, երկրորդը եթե ունենայինք էլ չէինք կարող, մենք թեթև զինված խումբ էինք, որը հազիվ իրան էր պաշտպանում եւ այդ մարդը հիշում ես Բարիս բունի մաստով խենթացավ, գնաց բուժվելու, որտեղ իր աչքի առաջ մի ամբողջ ժողովրդի կոտորեցին։ Ինքը ճար չուներ փրկելու նույնիսկ, այո, նույնը տեղի ունեցավ Հարավսլավիայում։ Այսինքն տալ տարածքներ այն հույսով, որ թուրքերը կստորագրեն ինչ որ մի փաստաթուղթ, որ իրենք ճանաչում են Արցախի թեկուզ եւ ասենք անկախությունը եւ համարել դրանով հակամարտությունը լուծված միամտություն է, որովհետեւ ես վստահ եմ իրենք իսկ կհրահարեն բախումներ մի քանի տարի հետո եւ այդ բախումներով նոր հարձակումներ կանեն։ Էլ չեմ ասում, որ դա հոգեբանորեն կկոտրի հայ ժողովրդին եւ մենք ունենանք ոչ միայն հայաթափված Արցախ, այլ նաեւ հայաթափված Զանգեզուր, որտեղ պիտի հասկանանք այդ պարագային իրանք նաեւ գալիս են Զանգեզուրի հայ բնակշրջանների հանդիպակաց։ Հետևաբար այսպես ասենք, ամփոփելու համար, այդ դրա համար ենք մենք մեր մի խումբ մարդիկ, համախոհներ եւ շատ ուրիշներ գտնում, որ ինքնորոշման սկզբունքը փակուղի է տանում հարցը եւ Արցախի հարցը պիտի լուծվի Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության վերականգնման եւ տարածքային ամբողջականության հաստատման ճանապարհով։ Այսինքն մենք ունեցել ենք միջազգայինորեն ճանաչված տարածք, որը ՄԱԿ-ի հատուկ հանձնաժողովն է որոշել, դա պետք է վերականգնվի։
Եվ եթե Ադրբեջանը խոսում է իր տարածքային ամբողջականության մասին, չկա նման բան, այդ տարածքային ամբողջականությունը ՍՍՀ սահմանների հետ կապ չունեն։ Հատկապես երբ որ ինքը հրաժարվել է իր անկախության հռչակագրից, գրով առաջի հանրապետության իրենց առաջի հանրապետության ժառանգությունից։ Շատ հետաքրքիր է, քանի մեր կառավարությունը երևի տեղյակ չէ այդ նման բաներից կամ եթե տեղյակ է կլրե, ուրեմն դա նաև հանցավոր լռություն է իմ կարծիքով։ Նման բաների մասին չխոսելը դա ուղղակի հանցավոր լռություն է եւ ինչ որ մոլորության մեջ գցելն է մեր այս դիվանագիտական կորպուսին։ Իմ կարծիքով դա է։ Գիտեք, այս ամբողջը հետևանք է տասնամյակների քաղաքականության, իսկ դա էլ խարսխվում է, որտեղից է գալիս սխալի արմատը։ Դա գալիս է ՍՍՀ վերջի տարիների Արցախի մեր վարած քաղաքականությունից։ Տեսեք, երբ որ 88 թվականին այդ հարցը բարձրացվեց, նախ Արցախում, մենք էլ բնականաբար Երևանում աջակցեցինք, այն ժամանակ խնդիրը ներպետական էր, այսինքն խնդիրը կարող է լուծվել ՍՍՀ սահմանադրության հիման վրա։ Եվ ՍՍՀ գործող սահմանադրության մեջ կար երկու հոդված։ Մեկը ասում էր, որ միութենական հանրապետությունների սահմանները չեն կարող փոփոխվել առանց այդ հանրապետության համաձայնության, դա այն ինչ որ հետագայում վերաձևակերպեց եւ սկսեց մեկնաբանվել իբր սահմանների անձեռնամխելիության, իսկ մյուսը այն հոդվածներ, որ ասում են, որ ամեն մի ժողովուրդ ունի ինքնորոշման իրավունք եւ հետաքրքիր է, որ այդտեղ օգտագործված է ժողովուրդ բառը, այնինչ միջազգային իրավունքը խոսում է ազգերի ինքնորոշման սկզբունքի մասին, բայց դա իհական չի։ Հիմա եւ այդ հակասությունը կար, եթե հիշում եք, անընդհատ փորձ էր արվում այդ երկու իրարամերժ հոդվածները ինչ որ ցևով համատեղել։ Եթե այն ժամանակ իսկապես ընդունեին Լղիմի միացում Հայաստանը, ինչպես պահանջ էր դրվել, եւ այսքան արյուն չթափվեր եւ կոնֆլիկտը չսրվեր, միգուցե այդ ժամանակ այդպես կլուծվեր, որտեղ իսկապես այն ժամանակ հայերը ոչ բարձրացնում էին Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության հարցը, ոչ էլ կար այսքան լուրջ վտանգ, բայց դրանից հետո շատ ժամանակ է անցել։ Առաջինը ի՞նչ է տեղ ունեցել։ Մենք եւ Ադրբեջանը դարձել ենք միջազգային իրավունքի սուբյեկտներ, անկախ պետություններ։ Հետևաբար արդեն մեր հակամարտությունը եւ տարածքային վեճը պիտի լուծվի միջազգային իրավունքի հիման վրա։ Իսկ միջազգային իրավունքը ո՞րն է, մենք պիտի տեսնենք երբ են այս երկրները եղել անկախ, իսկ իրանք անկախ են եղել մինչև 1920 թվականը։ Եվ այդ ժամանակ ոնց է լուծվել, որտեղ այդ ՍՍՀ տարիների փոփոխությունները կամ ՍՍՀ տարիներին ընդունված Կավբյուրոյի կուսակցական որոշումը առ ոչինչ է ըստ միջազգային իրավունքի, որտեղ դա օկուպացիայի շրջան է, չեմ ասում որ կուսակցական որոշում։ Ուրեմն երբ որ մենք վերադառնում ենք մինչ օկուպացիոն շրջանը 20 թիվը, այսինքն մենք տեսնում ենք որ խնդիրը ունեցել է նման հստակ լուծման առաջարկ։ Այո, դա չլուծվեց, որտեղ պարզապես ժամանակը չերիքեց, բայց հստակ կան գծված քարտեզներ, հստակ կա փաստաթուղթ ընդունված, կրկնում եմ, ժամանակի ամենաբարձր մարմնի կողմից, այն է ազգերի լիգայի խորհրդի հատուկ հանձնաժողովի կողմից։ Այո, ուրեմն փաստորեն բանից դուրս կգա, որ այս խորհրդային ներքին սահմանները որ կային, դա ուղղակի Կանադայի նման պրովինցիաների, այսինքն բաժանված սահմաններ են, որը ոչ մի իրավական ուժ չունի ոչ մի երկրում, եթե չլինի հատուկ որոշումներ, որ անկախության, այսինքն ճանաչվի Քվեբեկը, որպես ասենք պետություն, եւ հետո Կանադան դա ընդունի որպես սահմաններ։ Փաստորեն անիրավական գործողություն է տեղի ունեցել եւ որը պետք է գնար մինչեւ խորհրդային միության սկզբի կազմավորումը եւ այդ կազմավորման մեջ կա նաեւ մի հատ հետաքրքիր բան, օրինակ բռնազավթված է եղել բոլշևիկների կողմից Հայաստանը, Վրաստանը եւ Ադրբեջանը։ Երկու երկիրը դա ինչպես ասած արդեն հռչակագրի մեջ իրենց Այո, Վրաստանը եւ Ադրբեջանը միանշանակ
Այդ շրջանը անվանել են օկուպացիոն շրջան եւ իրենց համարել են առաջի հանրապետությունների իրավահաջորդ։ Իրավահաջորդ իսկ Հայաստանը ոչ մեղադրեց բոլշևիկների կողմից եւ թուրքերի կողմից Հայաստանի այդ իրավարար վճռով տրված հողերը, այսինքն բռնազավթված համարելը եւ չմեղադրեց ոչ Թուրքիային, ոչ Ադրբեջանին, ոչ էլ Ռուսաստանին կամ բոլշևիկներին, որ այս ամեն ինչը անիրավական բան է տեղի ունեցել, սահմանների ձևափոխումներ, իր անիրավական պայմանագրեր, որը ինչպես գիտենք բոլշևիկյան եւ քեմալական Թուրքիայի միջև կազմվավ, որտեղ որ մեծ շրջաններ տվեցին եւ հետո նաեւ Սևրի պայմանագիրը փաստորեն դրանով դադարեցրեցին բռնազավթելով Հայաստանը։ Այս սրա մասին pedagogan ոչ մի condemnation չեղավ, այսինքն դատապարտում տեղի չունեցավ։ Նա ես հիմա ուզում եմ անդրադառնալ եւ հստակեցնել, որ մեր ունկնդիրները հասկանան, որովհետեւ ընդհանրապես երբ որ մենք խոսում ենք շատ բաների մասին, օգտագործում ենք բառեր, բայց այդ բառերի ընկալումները հաճախ մարդկանց մոտ կենցաղային են։ Այնինչ երբ որ մենք խոսում ենք միջազգային հարաբերությունների մասին, դա պետք է լինի միջազգային իրավունքի տեսանկյունից։ Հիմա միջազգային իրավունքով ի՞նչ է սահմանը։ Դա այն բաժանարար գիծն է, որը բաժանում է երկու ինքնիշխանություններ, սուվերենիտետներ։ Այսինքն ինչ է նշանակում դա։ Դա նշանակում է, որ այդ գծից մի կողմ գործում է մեկ իշխանություն, այսինքն սուվերենը, գերագույն իշխանավորը մեկն է, իսկ այդ ցեն կողմ մեկ այլ իշխանություն է գործում։ Եթե ոնց որ ՍՍՍՐ տարիներին էր, եւ սովետական Հայաստանում, եւ սովետական Ադրբեջանում կար մեկ իշխանություն, դա Մոսկվայի իշխանությունն էր։ Մոսկվան որոշում էր կայացնում, բոլորի համար այդ որոշումը պարտադիր էր, այսինքն չկար ոչ Հայաստանի սուվերենիտետ, ոչ էլ Ադրբեջանի, հետեւաբար չկար սահման, սա է հարցը, որտեղ եմ ասում, կենցաղային մակարդակով մենք չպետք է հասկանանք։ Հիմա ինչ տարբերություն Քեբեկի եւ Օնտարիոյի, այսպես ասած, սահմանի եւ Օնտարիոյի եւ Միացյալ Նահանգների սահմանի միջեւ։ Շատ բարձր տարբերություն է։ Քեբեկի եւ Օնտարիոյի միջեւ սահմանը դա վարչական բաժանարար գիծ է, որովհետեւ Օտավայում կա նստած սուվերեն գերագույն իշխանություն, որը կարող է որոշում կայացնի, որը պարտադիր լինի եւ Քեբեկի համար եւ Օնտարիոյի համար։ Եվ մենք դա տեսնում ենք, բազմաթիվ որոշումներ կա։ Այն մասով ինչը որ ֆեդերալ իշխանության իրավասության տակ է։ Ինքը այսինքն ունի ֆեդերալ իշխանության լիազորություն։ Ինչ իսկ որն է տարբերությունը, ասենք Օնտարիոյի եւ Միացյալ Նահանգների այդ գծի, ինչի է նա միջպետական։ Հենց այդ պատճառով, որ դեպի հարավ գործում է Վաշինգտոնի իշխանության իրավասությունը, իսկ դրանից հյուսիս Օնտարիոյի, այսինքն երկու առանձին սուվերեններ գոյություն ունեն։ Այո, սա է հարցը։ Եթե չկա նման, այսինքն հստակ բաժանում, ուրեմն չկա նաև պետական սահման, միջպետական սահման։ Ու այս բոլոր հարցերը, որոնք թվում են զուտ իրավագիտական, սրանք մեզ համար, այսինքն հայերիս համար, Հայաստանի Հանրապետության համար խիստ կարևոր են, որովհետև տեսեք, եթե մենք ցույց ենք տալիս, որ մեր տարածքները շատ ավելի մեծ են, քան մինչև իսկ այսօրվա մեր վերահսկող տարածքները, ուրեմն մենք չենք կարող համարվել օկուպանտ, ինչպես փորձում են մեզ ներկայացնել։ Ինչպես կներկայացնեն, այո։ Իսկ այդ ներկայացնելով իրենք փորձում են օրինականացնել իրենց պատերազմական գործողությունները մեր դեմ, այսինքն իրենք օկուպանտին դուրս են մղում իրենց հայրենիքից, այնինչ մենք պիտի դա ապացուցենք միջազգային փաստաթղթերով, միջազգային իրավունքի հիման վրա, թերևս նաև միջազգային տարբեր կառույցների կողմից, որ մենք ընդհանրապես դեօկուպացիայի ենք ենթարկել, հաստատել ենք այն տարածքը, որը ազգերի լիգան մեզ է տվել, պարզապես 11-րդ Կարմիր բանակը եկել է գրավել է եւ ելնելով իր տարբեր շահագրգռություններից, մասնավորապես միջազգային համաշխարհային հեղափոխություն հրահարելու ցանկությունից սկսել է թուրքերի հետ սիրախաղեր եւ դա հետևանքա գործարքի եւ ոչ թե միջազգային հարաբերությունների արդյունքի եւ անօրինական գործարքի բնականաբար անօրինական որովհետեւ ոչ քեմալական Թուրքիան ոչ բոլշևիկյան Ռուսաստանը այդ ժամանակ ճանաչված չէին իրենք որևէ իրավասություն չունեին այդ խնդիրները լուծելու
ոչ կավ բյուրոն իրավունք ուներ որոշելու թե Ղարաբաղում կպատկանա, որտեղ կավ բյուրոն ընդհանրապես ինչ են կավ բյուրո, Կավկասկое բյուրո, Закавказское բյուրո, կոմունիստական կուսակցության Կովկասյան բյուրո մի մասնաճյուղ, այսինքն երրորդ երկրի, դա ոչ Հայաստանն է, ոչ Ադրբեջանը, իսկ հիշենք որ Հայաստանն ու Ադրբեջանը 21 թվականին հուլիսին, երբ որ կավ բյուրոն որոշումներ են գնում, այդ ժամանակ մինչև իսկ ՍՍՀՄ կազմավորված չէր եւ նրա մեջ ներառված չէին կամ բռնակցված չէին, անեքսիա ենթարկված չէին։ Այսինքն ոնց կարող է երրորդ երկրի կուսակցություն որոշի առաջի եւ երկու երկրների սահմանը։ Դա նույնն է, որ օրինակ Մեքսիկայի կոմունիստական կուսակցությունը որոշում կայացնի, որ Օնտարիոյից մի հողակտոր տա, ասենք Միացյալ Նահանգներին։ Անհետետ է, չէ՞ հնչում։ Իհարկե։ Բանը եղել է, նույն բանը եղել է 21 թվին մեզ մոտ։ Սա մեկ, այսինքն ես նկատեմ որոշումը կավ բյուրոյի էր, կուսակցականներ իրավունք չկար։ Եվ նաև այն առումով, որ եթե անգամ մի պետական լիներ, էլի դա չէր կարող լինել օրինական, որովհետև անգամ ՍՍՀ տեսանկյունից, այժմ ՍՍՀ չկա, սովետական Ռուսաստանի տեսանկյունից, իբր թե սովետական Հայաստանն ու սովետական Ադրբեջանը անկախ էին, իբր թե եմ ասում, որովհետև նրանց գործողությունները ցույց տալի, որ ոչ մի անկախություն էլ չկա։ Այսինքն 11-րդ բանակի կողմից բռնազավթումը ու բռնակցումը բոլշևիկյան Ռուսաստանին, Հայաստանը, այդ դրանով փաստորեն հիմք դրվեց աբորինի, այսինքն հողերի գերիշխանությանը, որ կոմունիստական կուսակցությունը գերիշխեց փաստորեն եւ կնշանակեին ղեկավարներ, կորոշեն ով ինչ պետք է եղնի եւ տոտալիտար փաստորեն բռնապետական երկիր էր եւ փշալարերի մեջ առած մեծ կոնցենտրացիոն ճամբար սարքեցին։ Ինչ հարց եմ ուզում անդրադառնալ, որովհետև երբ որ խոսում ենք օկուպացիայի մասին, հաճախ առարկություններ են լսում, որ սովետական տարիներին Հայաստանը ծաղկել է, տնտեսությունն է զարգացել, մշակույթը զարգացել եւ այլն եւ այլն։ Ես չեմ վիճում, հիմա ես դրա մասին մի երկու բան կասեմ, բայց դա կապ չունի։ Այսինքն երկրի կարգավիճակը եւ երկրում տեղի ունեցող իրավիճակը երկու տարբեր բաներ են, կարգավիճակն ու իրավիճակը։ Երբ որ Հիտլերյան Գերմանիան օկուպացրեց Չեխոսլովակիան, նրա տնտեսությունը գրեթե կրկնապատկվեց, որտեղ հսկայական պատվերներ կար, իսկ Չեխիան եւ Սլովակիան այդ ժամանակ գործառնակ Շկոդան իր արտադրությունը շատացրեց, զենք էին արտադրում եւ այլն եւ տնտեսությունը ծաղկեց ուղակի։ Բայց դա չի նշանակում, որ Չեխոսլովակիան օկուպացված չէր հիտլերականների կողմից։ Այո, այսինքն կարգավիճակը եւ իրավիճակը տարբեր բաներ են։ Այսինքն եթե կա միջազգայինորեն ճանաչված պետություն, որը օտար երկրյա բանակի կողմից հարձակման է ենթարկում եւ այդտեղ տապալվում է օրինական իշխանությունը եւ դրվում է ինչ որ այլ վարչախումբ, դա օկուպացիա։ Մյուսը ես վստահորեն կարող եմ ասել, որ սովետական Ադրբեջանը եւ սովետական Վրաստանը պակաս չեն օգտվել այդ սովետական շրջանից, քան հայերը։ Հիշենք, որ այնտեղ նույն Վրաստանում շատ ավելի գործարաններ են կառուցվել, շատ ավելի շենքեր են կառուցվել, կան փաստաթղթեր, ես ինքս եմ կարդացել, հայ ղեկավարության մինչև 36 թվի, եթե հիշում եք, անդրֆեդերացիա կար, 3 հանրապետությունների միասին։ Անդրկովկասյան ֆեդերացիան, այո։ Եվ հայ ղեկավարությունները բողոքում էին, ասում էին Հայաստանի բոլոր մանկապարտեզները միասին ավելի քիչ փող են ստանում, քան Թիֆլիսի մի մանկապարտեզը։ Այսինքն նրանք միշտ շատ են ստացել։ Նույնը վերաբերվում է Ադրբեջանին Բաքվում։ Ընդհանրապես Բաքուն, որը բնավ թուրքական ադրբեջանական քաղաք չէր, ապրում էին հայեր, ռուսներ, հրեաներ, հույներ եւ այլն։ Եվ Թիֆլիսն էլ իդեպ նաև հայկական քաղաք էին, ի վերջո իրենք ստացան մայրաքաղաքներ սովետի շնորհիվ, իրենց մոտ տնտեսությունը զարգացավ, շատ ավելի պակաս տուժեցին։ Մենք արդեն դուք նշեցիք, այդ սովետական կարգերի պատճառով կորցրեցինք Արցախը, կորցրեցինք Ջավախքը, կորցրեցինք Նախիջևանը, կորցրեցինք Կարսն ու Իգդիրը, կորցրեցինք Ուլսենյան Հայաստանը։ Մենք հսկայական կորուստներ ենք ունեցել, այսինքն 162-165 հազարից մեզ մնացել էր 29800 քառակուսի կիլոմետրը։ Եվ մենք մշտապես
հալածվել ենք եւ երբ որ նույն զոհերի տիպով նայում ես թե երկրորդ համաշխարհային ժամանակ մենք ինչքան զոհ ենք տվել մեր հարևաններն ինչքան ակնհայտ է դառնում որ էդ էլ ցեղասպանության տեսած կեր որովհետեւ եւ Վրաստանը եւ Ադրբեջանը իրենց պլանը որտեղ գիտեք սոդում ամեն ինչ պլանավորված էր այդ թվում նաեւ զորակոչիկների թիվը փակում էին հայերի հաշվին, այսինքն հայերին էին ուղարկում ռազմաճակատ։ Ինչպես այսօր Ադրբեջանը անում է, հայերի դեմ կռվի ուղարկելով թալիշներին, լեզգիններին, ավարներին։ Հայկական պատերազմի ժամանակ միշտ դա եղել է։ Ասածը սա է, որ Վրաստանն ու Ադրբեջանը շատ ավելի օգտված լինելով այդ սովետական շրջանից, իրենք չվարանեցին իրերը կոչելու իրենց անուններով, կոչելու օկուպացիոն շրջան, հատկապես Նաև իրենք կտուժեն դրանից, որտեղ եթե դու ասում ես, որ դա օկուպացիոն շրջան, ասենք Ադրբեջան, ուրեմն դու պիտի հրաժարվես 20 թվականի ապրիլի 28-ից այս կողմ, մինչև 91 թվականներ այդ բոլոր փոփոխություններից, այդ թվում նաև Նախիջևանի եւ Ղարաբաղից, որտեղ դա սովետի շրջանից դուրս ստացել։ Բայց իրենք արեցին Եվ այսօր մարսում են ինչու են մարսում, որտեղ այն ինչ որ մենք այստեղ խոսում ենք, դա չի ասվում բանակցությունների ժամանակ, որտեղ նորից եմ կրկնում բանակցությունների հիմքը այդ տխրահարճակ ինքնորոշումն է եւ իբր թե դավաճում են համար ցույց տալի, ասում են 3 սկզբունք կա, որ Հելսինկի եզրափակիչ ակտի դա սահմանների անձեռնամխելիությունն դա ուժի կիրառումից հրաժարվել է բայց ես սրան էլ անդրադառնամ հետո հաջորդ հարցը բայց եւս դա մի անհետեցություն է որտեղ Հելսինկի եզրափակիչ ակտը չի վերաբերում իրեն նախորդող շրջաններին տեղի ունեցած եւ Եվրոպայից դուրս Հելսինկի եզրափակիչ ակտը դա երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Երկրորդ համաշխարհային պատերազմի հետևանքով պետությունների միջև առաջացած սահմանների նա վերաբերում։ Այսինքն բարձ ասած Գերմանիան արևմուտքը ճանաչեց, որ կա արևելյան Գերմանիա, որ գերմանական որոշ հողեր անցել են Լեհաստանից, լեհական որոշ հողեր անցել են Սուսան, այդ էր։ Բայց նա բնավ չի վերաբերում առաջի համաշխարհային պատերազմի սահմաններին, հաջորդած հեղափոխության սահմաններին Եվ հատկապես ՍՍ ներքին վարչական սահմաններին։ Չգիտես ինչ է բերանները գցել են այս Հելսինկի եզրափակիչ ակտը ասում են։ Եվ մի բան էլ ասեմ, Հելսինկի եզրափակիչ ակտը հենց այդպես էլ անունը կոչվում է եզրափակիչ ակտ։ Բանը ինչ է։ Դա ընդհանրապես ժողովի արձանագրություն է։ Մտեք լավագույն բանը հանրագիտարանները, որ հեղինակներ լավագույն մասնագետներն են միջազգային իրավունքի Մասնավորապես Մաքս Պլանկի կենտրոնի կողմից տպագրված բազմահատորյակը Encyclopedia of International մարդիկ գրում են, որ Հելսինկի եզրափակիչ ակտը անգամ գրանցված չի ՄԱԿ-ի ռեեստրում, որտեղ ինքը պայմանագիր չի, ժողով է։ Մարդիկ ժողով են արել, ժողովի արձանագրությունն է։ Աստորեն Հասկանաս, այս անհետեցությունների շարքը մենք շարունակում ենք։ Այո։ Պաստորեն այդ ամեն հղումները որ կենեն այս թղթի շերեփի պատմությունը Սերգեյը բերեց Ավակյան մենք այսօր թղթի շերեփն էլ նույնիսկ չենք ցույց տա միջազգային իրավունքի տեսանկյունից ինչ մնաց մենք զինված ենք Հայաստանը զենք ունի եւ բավարար քանակությամբ զինամթերք ունենք այլևս այն թղթի շերեփի պատմությունը չէ եւ մենք կարող ենք մեր երկատե սուրը կռենք եւ երկատե շերեփով երթանք միջազգային հանրությանը ներկայանանք, բայց փաստորեն իրենք այդ թուղթն էլ չեն նույնիսկ պատրաստել այդ թղթի շերեփը։ Ինչ մնաց երկատից խոսենք։ Նայ, այդ իհարկե գեղեցիկ խոսք է եւ դա շատ է անընդհատ այսպես նայվում է, բայց իրականության մեջ ես պիտի ասեմ, որ միջազգային իրավունքը դա բնավ թղթի շերեփ չէ։ Միջազգային իրավունքը եւ միջազգային փաստաթղթերը այն վերջնական նորից եմ կրկնում քայլն է, որով ամրագրվում է եւ ամբողջացվում են տեղի ունեցած փոփոխությունները։ Աշխարհում որևէ հակամարտություն, որևէ խնդիր չկա,
որ չլուծվի միջազգային իրավունքի վրա, այսինքն այդ թղթով։ Աշխարհում ամեն ինչ լուծվում է թղթով։ Այսօր տեսեք Ռուսաստանի եւ Ճապոնիայի միջև չկա կնքված այդ թուղթը խաղաղության պայմանագիրը եւ առ այսօր այդ երկու երկրները համարվում են պատերազմի մեջ, որովհետեւ պատերազմը ավարտող փաստաթուղթ ստորագրված չէ։ Թեև մենք գիտենք, որ դիվանագիտական հարաբերություններ կան, շատ ջերմ հարաբերություններ կան եւ պատերազմական գործողություններ էլ չեն ընթանում, բայց դե յուրե պատերազմը շարունակվում է։ Հիմա դույնը մեր պարագայինն է։ Դե յուրե մեզ տրվել է տարածքներ, այդ թուղթը մերն է եւ անկախ նրանից, թե ով ապրում է տարածքների վրա, դրանից չի փոխվում այդ թուղթի իրավիճակը, այդ թուղթը ասում է, որ սա ձերն է։ Հիմա սա իսկապես հզոր զենք է։ Այն որ ասում են սահման քաջած զենք յուրաց համաձայն են, բայց զենք ասելով չպետք է մի հասկանալ միայն, չգիտեմ, տանկն ու հրանոթը, զենքը նաև այդ միջազգային իրավունքի փաստաթուղթն է, զենքը նաև միջազգային պարտավորությունն է, զենքը նաև հասարակական կարծիքն է, որը քո համար պիտի աշխես, սես ամբողջը զենք են։ Այսինքն պետք չի զենքը նեղացնել եւ բան։ Եվ ես ասեմ, եթե մենք նեղ մեկնաբանություն տանք թղթե շերեփի կամ սահման քաջած զենք յուրաց, դա մեր դեմ գործող սկզբունք է, որտի հասկանանք, որ մենք այն ազգը չենք, մենք 2.5 միլիոն մարդ Հայաստանում ենք, որ մի հատ միջին չինական գյուղ է, չէ, գյուղ չէ, քաղաք է, ասենք, եւ աշխարհում առավելագույնը մի 10 միլիոն ենք, առավելագույն իրականության մեջ մի 6-7 էլ չկան, որը սենց ասենք մի քիչ մեծ չինական քաղաք է։ Հիմա մենք ուզում ենք ասում ենք, չէ, մենք բոլոր հարցերը զենքով պետք է լուծենք, չէ։ Եթե մենք հարցը տանենք զենքով լուծելու, մենք հաստատ պարտվող ենք։ Հետո մենք այսօր իսկապես հնարավորություն ունենք օգտագործելու այդ բոլոր փաստաթղթերը եւ այս ամբողջը մեզանից շատ ինչ որ բաներ չի պահանջում, պարզապես պետք է լինել մի քիչ խելամիտ, մի քիչ հետևողական եւ այդ աշխատանքը առաջ տանել պետականորեն, որտեղ մասնավոր մենք փորձում ենք անել։ Ուրեմն հարցը տվել Հովսեփը եւ այդ հարցը նաեւ կրկնվել է մի քանի անգամ։ Դուք Վուդրո Վիլսոնի իրավարար վճիռը լրիվ ուսումնասիրել եւ հետազոտել եք եւ այն ունի լրիվ օրինական ուժ։ Դա ներկայիս կառավարությանը ներկայացրել եք թե ոչ։ Այո, դուք ճիշտ եք, ես դա ուսումնասիրել եմ։ Հիմա ես ցույց տամ, սա ուրեմն առաջի հրատարակությունն է անգլերենով եւ առաջի եւ միակ, որ 2011-ին տպագրեցինք, ապա թարգմանեցինք եւ տպեցինք իսպաներեն, սա իսպաներեն տարբերակն է, ինչպես նաեւ ռուսերեն։ Սա էլ ռուսերեն տարբերակն է։ Ինչ ենք թարգմանում դեռ որ տարածենք եւ ներկայացնենք։ Բնականաբար ներկայացրել եմ բոլորին։ Ներկայացրել եմ ժամանակին եւ խոսել եմ։ Նու Քոչարյանի ժամանակ դեռևս տպած չէր, բայց ես հիմնադրույթների եւ առանձին զեկույցի ձևով եմ ներկայացրել։ Սերժ Սարգսյանին արդեն ներկայացրել եմ եւ տվել եմ այս գիրքը եւ մեկնաբանություններով, այդ ես մի ամբողջ գիրք եմ գրել սա մեկնաբանության մասին։ Դե Նիկոլ Փաշինյանին չեմ տվել անձամբ, որտեվ այդպես էլ ինքը չբարեաճեց ինձ հետ հանդիպելու, բայց արտգործնախարանին Զորաբ Մնացականյանին հանդիպել եմ եւ տվել եմ։ Տվել եմ նաեւ գործող անվտանգության խորհրդի քարտուղարին Արմեն Գրիգորյանին, մի քանի օրինակով եւ սա եւ այդ մեկնաբանությունները գրել եմ հատուկ զեկուցագիր անվտանգության խորհրդի համար, ինչպես նաեւ դրա սերմ տարբերակը վարչապետի գրասենյակ եմ տվել, որպեսզի հանդիպենք, քննարկենք, ասենք։ Արձագանքը բացարձակ անտարբերություն։ Սա է իրավիճակը։ Ուղղակի սարսափելի է եւ դա աներել է իմ կարծիքով։ Գևորգ Մոհրովյանը շատ հետաքրքիր հարց է տվել, պատրաստ է արդյոք ազգային բևերը այսօր ծերունմուխ լինել այն գործին, որը մոռացության է տրվել ավելի քան 100 տարի, այսինքն 20-102 տարի, եւ չեք գտնում արդյոք, որ ներկայիս իշխանությունը գրողից ուղարկելու process-ը ուշանում է, որ դա շատ վտանգավոր է։ Այսինքն նաեւ մեր տարածքային ամբողջականության խնդիրն է այստեղ։ Նայեք, եթե դուք ծանոթ եք ազգային ժողովրդական բևեռի հռչակագրին,
ինչպես նաև մայիսի 28-ի առիթով արված հայտարարությանը, ինչպես առաջիկայում եւս կլինեն հայտարարություններ, Բևերը հստակորեն նշել է, որ Արցախի հարցի եւ ընդհանրապես Հայաստանի ապագան ինքը տեսնում է ինքնիշխանության վերակերտման եւ տարածքային ամբողջականության վերահաստատման ճանապարհով։ Այսինքն այն ինչ որ ես խոսում եի, որ այսինքն մենք բնականաբար այս ամբողջ պահանջները պիտի դնենք եւ միջազգային իրավունքի առումով եւ այլն եւ այլն։ Գործնական առումով ինչ կարողանում ենք անում ենք։ Բայց մտածել, որ օրինակի համար ազգային բևերը կկարողանա տասնյակ հազարավոր կամ մի քիչ ավելի շատ դոլարներ ծախսել եւ աշխարհի արխիվներից այդ փաստաթղթերը հավաքի, էլի տասնյակ հազարավոր դոլարներ ծախսի դա տպագրության պատրաստի, հետո 100 հազարավոր դոլարներ ծախսի մասնագետների ներառի օտար երկրա եւ այլն, որ պատրաստեն դատական գործը, court case, այդ ամբողջը կարանի չի կարանի։ Եվ մենք չենք էլ գտնում, որ դա պիտի անի մի որևէ կառույց, դա համար պետություն կա, որտեղ ի վերջո միակ լիազոր մարմինը, որ կարող է դիմել միջազգային դատարան, International Court of Justice, դա Հայաստանի Հանրապետությունն է։ Ոչ այն բազմաթիվ արևմտահայ կառավարությունները, ոչ այդ կազմակերպ, որևէ մեկը չի կարող, բացի միջազգայինորեն ճանաչված Հայաստանի Հանրապետության, որը կարող է դիմել որպես պետություն, ՄԱԿ-ի անդամ երկիր, ՄԱԿ-ի դատարան, մի հարցով։ Ես սա ուզում եմ շեշտեմ ճիշտ հասկանան։ Ոչ թե որ այս տարածքները տվեք եւ այլն, ոչ, նման լիազորություն չունի որևէ դատարան, այլ ՄԱԿ-ի դատարանը։ Բայց ՄԱԿ-ի դատարանը լիազորություն ունի որոշելու, արդյոք իրավարար վճիռը ուժի մեջ է թե ոչ։ Ինչի է սա կարևոր։ Ես իհարկե վստահ եմ, որ ուժի մեջ է, բայց մենք ինչի է մեզ պետք ՄԱԿ-ի դատարանից նման որոշում, որտեղ ՄԱԿ-ի դատարանի վճիռները կատարման համար պարտադիր են ՄԱԿ-ի անդամ բոլոր երկրների համար, այսինքն binding decisions, այսինքն երբ որ մենք կունենանք ՄԱԿ-ի դատարանի վճիռը, շատ պարզ հարցով, որը ել եմ կրկնում, հողային կամ տարածքային հարցերին ուղղակի չի վերաբերում։ Ինքը կասի, որ Ուիլսոնի իրավարար վճիռը ուժի մեջ է, այդքան բան։ Մենք դա կտնենք այս իրավարար վճռի վրա, կտանենք անվտանգության խորհուրդ, կասենք նայեք, ձեր դատարանը, որի վճիռը ձեզ համար պարտադիր է, ասում է, որ սրա մեջի գրածը ամեն ինչ ուժի մեջ է։ Հիմա տեսնենք ինչ է գրած։ Գրածը այս սահմանը սենց է, այս տարածքը Հայաստանինն է, այս տարածքը Թուրքիան եւ այլն։ Եկեք միասին որոշենք, եւ դա արդեն ձեր պարտավորությունն է, թե ոնց ենք այս խնդիրը լուծելու։ Սա շատ կարեւոր հարց է։ Այդ դեպքում մենք Թուրքիայի դեմ հանդիման միայնակ չենք մնում։ Մենք ենք ամբողջ աշխարհը մեզ հետ է, ուզած մեզ հետ է, որովհետեւ վճիռը պարտադիր է եւ Թուրքիան մենակ է։ Այո, Թուրքիան կարող է փորձել անել չկատարել, բայց այնուհանդերձ ինքը մենակ է եւ կարան շատ երկրներ իրենց շահերից ելնելով Թուրքիային շատ բաներ պարտադրել։ Իսկ երբ որ մենք օրինակի համար ցեղասպանության հարցն ենք առաջ տանում, ցեղասպանության որևէ բանաձև պարտավորություն չունի իր մեջ, այսինքն ասում են եղել է ցեղասպանություն։ Վաղը կարա Թուրքիան էլ ճանաչի, ասի կներեք եղել է ցեղասպանություն, ցեղասպանության բառով։ Բայց հետո դրանից ինչ, դրանից որևէ պարտավորություն չի բխում, որ ինքը պարտավոր է հատուցումներ տա եւ այլն։ Առավելագույն ինքը կարա ասի, որ ձեզ մեր նախնիները անօրինական բռնագաղթի են ենթարկել, deportation, ուզում եք վերադարձել ձեր գյուղերը ապրեք, մենք ձեզ թույլ ենք տալիս։ Սասունի ու Վանի, չգիտեմ, Խարբերդի գյուղերում ապրեք, ով է գնալու։ Դա համար պետքա շատ հստակ կից լինի, որպեսզի իրականանալի լինի այն։ Իմիջիայլոց Էրդողանը մինչև նախագահ դառնալը, կարծեմ վարչապետի եղած ժամանակ որոշում կայացրեցին, որ այն նախկին քաղաքացիները, ովքեր որ ենթարկվել են բռնությունների եւ ստիպված լքել են Թուրքիան, կարող են դիմել եւ ստանալ Թուրքիայի քաղաքացիություն, այսինքն իրենք այդ քաղաքացիության առաջարկություններ են։ Դա կա եւ կարող են բոլորը դիմել եւ ընդունել քաղաքացիություն։ Այո, բայց դրանից որևէ լավ բան չկա, դրա մեջ ավելի բադ բան կա, քան լավ, որտեղ դու գնում ես իր հարկային դաշտ, դու գնում ես զինապարտության դաշտ եւ այլն։ Ես թուրքահայեր գիտեմ, որոնք 100 հազարավոր դոլարներ են ծախսում, որ Թուրքիայի զինապարտությունից պրծնեն, իրանք դուրս են եկել երկրից, չեն կարող վերադառնալ
ասենք պոլիս, որտեղ բանակից փախացեն կբռնվեն, այդ քաղաքացիությունը թուրքական, բացի վատից լավ բան չի տալիս որևէ հայ։ Այո, այսինքն այդ ցեղասպանության ճանաչելը մենակ բերե այդ նույն վիճակին, կսեմ եք ունի քաղաքացիություն կարող եք դիմել, եւ եկեք դիմեք։ Այսինքն փոխհատուցման հարց այլևս չի առաջանա։ Միայն այն դեպքում առաջանա փոխհատուցման հարցը, կներես Արաջան։ Միայն այն դեպքում, երբ որ մենք ունենք պահանջատիրության հարց, այսինքն տարածքային ամբողջականության խնդիր, բռնազավթված հողերի 100 եւ ավել տարիների օգտագործումը անիրավացիորեն, որը որ user free կարող ենք դեմ տալ իրենց եւ հսկայական այդ բռնազավթված հողերը, շենքերը, շինությունները, հարստությունները, գործարանները վերադարձվի Հայաստանի pedagogiությանը։ Դա արդեն կոնկրետ գործողություններ են, փաստերը կան, ինչպես են սեփականաշնորհե։ Արի, դու Գագիկ խառնում ես։ Գույքը եւ տարածքը մի խառնի իրար։ Չէ, չեմ խառնում, այսինքն տարածքի հարցը որ լուծվի, գույքի հարցը հեշտ է լուծելը։ Կամ փոխհատուցումը նաեւ պահանջելը։ Ես ասեմ, տես։ Հա։ Մեր իրավունքները որպես պետություն սահմանափակվում է Վան, Բիթլիսերզում, Տրապիզոն նահանգներով։ Դա տարածքի նկատմամբ սուվերեն իրավունքն է։ Այսինքն Հայաստանի տիտղոսը դրա վրա է տարածված։ Դա մեր պետության մասն է կազմում։ Իսկ ինչ վերաբերում է դրա վրա գույքին կամ դրանից դուրս գույքին, դա ուրիշ հարց է։ Սա չի նշանակում, եւ եթե հայրդ հողերը ստանում են, չեն կարող Խարբերդում կամ Հաչնում իրենց ունեցած գործարանը հետ ստանան։ Կարող են, բայց նա այլ գործընթաց է։ Այո։ Այսինքն ամեն երկու գործընթաց։ Առհատ դու պիտի ապացուցես նախ սենց է։ Ես որտեղ զբաղվել եմ, գիտեմ այդ հարցերով ոնց է։ Այո։ Ամեն մի միավորի վերաբերյալ դու պիտի գնաս թուրքական դատարանում սպառես քո ամբողջ գործընթացը, այսինքն դու պիտի մերժում ստանաս պաշտոնապես թուրքական դատարանից, հետո գնաս մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Դա չշփոթենք իմ ասացը ՄԱԿ-ի միջպետական դատարանի մասին էր արդեն։ Սա գտնաս մարդու իրավունքների եվրոպական դատարան եւ այնտեղ փաստես, որ քո նախնիները ապօրինաբար զրկվել են իրենց սեփականությունից։ Եվ եթե դա փաստեցիր, Թուրքիան կարող է ասի, որ լավագույն դեպքում, որ այո, այդ շենքը քոնն է, բայց քանի որ այնտեղ կան, այսպես ասած, օրինավոր ապրողներ, բարեխիղճ գնորդներ, իրենց մեղքով չի, որ իրանք հայտնվել են այդտեղ, իրենք 20 տարի առաջ գնել են մեկից, լավագույն դեպքում քեզ կառաջարկի ֆինանսական հատուցում։ Ասենք ասի $20,000 այդ շենքի համար ես քեզ փող եմ տալիս։ Վերջացավ։ Կամ եթե այնպիսի գյուղում է, որը բանի պետք չի ընդհանրապես եւ մի հատ ինչ-որ գոմի նման տուն է, ասի հարց չունես եղբայր, քոնն է, վերադարձի եւ գնա ապրի այնտեղ, եթե ուզում ես։ Սա է իրականությունը։ Իսկ Ուիլսոնի իրավարար վճռի հզորությունը ինչումն է, որ նա Հայաստանի Հանրապետության իրավունքն է ճանաչում այդ տարածքի վրա, որ նշանակում է այդ ամբողջը ինչ կա այդ տարածքի վրա եւ տարածքի ներսում, բացի մասնավոր սեփականությունից, ասում եմ շեշտել, մասնավոր սեփականությունը այլ է, կա միջազգային հանրային իրավունք, international public law, որը վերաբերում է տարածքներին, եւ international private law, մասնավոր իրավունքը, որը վերաբերում է միջազգային իրավունքի, ասենք առումով այնքանով, որ տարբեր երկրների քաղաքացիներ, հա, օրինակ տեսականորեն եթե այսպես ասեն, վաղը մենք ստանում ենք Վանը եւ այդտեղ կա մի թուրք, որը հյուրանոց ունի, կառուցել է զրոյից այդ հյուրանոցը, որը չի եղել առաջ, ինքը վերցել է, կառուցել է եւ ինքը ապացուցում է, որ վարկա, դա Իրանն է մնում, դու իրավունք չունես Իրանից խլես։ Այո, դա Հայաստանի Հանրապետության տարածքի վրա է հայտնվում եւ նա իր հարկերը պիտի վճարի այլևս սուվերենին, բայց դա մասնավոր սեփականությունն է, որևէ մեկը իրավունք չունի Իրանից խլելու այդ սեփականությունը, ասել որ հիմա Հայաստանն է, ուրեմն այդ շենքը քեզանից խլում են։ Այդ մարդու սեփականությունն է։ Իսկ եթե ապացուցվի, որ այդ մարդը հյուրանոց ունի մի այլ հայի նախկին հյուրանոցում, իրենով արե, եւ այդ հայը կարողանա ապացուցի իր նախնիների իրավատիրությունը, ասի որ այդ ուրիշ բան, արդեն մարդը ստիպված է լինելու հանձնել հային, վստահաբար ինչ որ մի փոխհատուցում պիտի տեղ անպայման լինի։
Այո, անպայման։ Ուրեմն հաջորդ բանը որ կա իմ մոտ ինչ ասած խնդիրը երևի կամ հարցը շատ խրթին երևի թվա այդ հարցը, քանի կա ինչպես գիտենք դիվանագիտական կորպուսի աշխատանքը, որը որ քաղաքական բանից կապ չունի, մեր կապված են, բայց ինչ ասած առանձին երևույթ է, արտաքին քաղաքականություն եւ դիվանագիտական։ Այո, դա ծառայությունն է, ոնց որ զինվորական ծառայություն եւ պիտի լինի ապա քաղաքական։ Այո, ոչ միշտ է այդպես։ Հա, բայց հիմա փաստորեն Հայաստանում այդ այնքան շահկապված է, որ մենք դրա համար կշփոթենք արտաքին քաղաքականությունը դիվանագիտության հետ։ Արդյոք մեր, այսինքն Հայաստանի կառավարությունը չունի գոնե հստակ պատկերացում դիվանագիտական այդ ճանապարհներով հարցի լուծման համար, որ իր քաղաքականությունը, արտաքին քաղաքականությունը կառուցի այդ բանի վրա, ճանապարհի վրա, մեր պահանջատիրության եւ այլն, եւ որբիսի այդ ամեն ինչը հստակ դնե աշխարհի առաջ, այսինքն սա pedagogan գործ է։ Բայց պիտի դա դառնա պետական քաղաքականություն, որպեսզի նա դնի իր դիվանագիտական կորպուսի առաջ, որպեսզի նա էլ զբաղվի։ Եթե դու դա չես համարում, որ քեզ համար կարևոր խնդիր է, դու չես դնի, ավելին ասեմ։ Այ մտեք հայկական, չէ, 4-րդ իշխանություն թերթը, այս վերջի համարները, որը հստակորեն գիտեք, 4-րդ իշխանություն դա Տեր Պետրոսյանի թերթն է եւ սերտորեն կապված է նաեւ ներկա իշխանության հետ, որտեղ ին վրա մի հատ մեծ պասկվիլ են տպել, այսինքն այսպես ձեռառնոցի մի բան, բայց ես դրանից չեմ նեղանում։ Իսկ հիմքը ի՞նչն է այդտեղ։ Ինձ ձեռ են առնում, որ ես զբաղվում եմ Վիլսոնի իրավարար վճռով եւ զբաղվում եմ հողերով ու պահանջարատիրությամբ։ Ուրեմն, այսինքն քանի դեռ երկրում նման մթնոլորտ է եւ դրանք կրկնում եմ իշխանամերձ շրջաններն են, դա ոնց կարա դառնա քաղաքականության հիմք։ Երբ որ այսինքն Վիլսոնի իրավարար վճռով զբաղվելը համարում են ձեռ առնելու մի բան, այն դեպքում, որ պետությունը երբևէ մի ցենտ չի ծախսել սրա վրա, որ օրինակ ասեին, գիտես, ավելորդ փողեր ենք ծախսում։ Պետությունը ոչինչ չի արել, ինչ որ արել ենք մենք։ Ես իմ ընկերները, չգիտեմ, դու, մյուսը օգն ամեն ման։ Ովքեր կարողացել, ինչքան կարողացել, այո։ Ասենք, այդ ձև արել են, բայց պետությունը նորից եմ կրկնում, մի ցենտ չի ծախսել, բայց էլի իրանք այդ գաղափարը ծախսում։ Տեսեք, ինչու են ծաղրում, ես ասեմ ձեզ։ Շատ դա հին տարածված մեթոդ է։ Եթե դու ուզում ես գաղափարը ծաղրես, դու պիտի ծաղրես գաղափարը կրողին եւ տարածողին։ Եվ քանի որ իրենք հասկանում են, որ այս Վիլսոնյան պահանջատիրության հիմքում Վիլսոնյան վճիռն է, որով ասենք, չասեմ մենակ ես եմ զբաղվում, բայց ամենաշատը ես եմ զբաղվում եւ պատական չի կեսը Արա Պապյան, այսինքն ես եմ հրապարակել, ես եմ արխիվը արել եմ, ուրիշներն էլ են անում։ Այսինքն ծաղրելով Արա Պապյանին, ծաղրենք Վիլսոնյան պահանջատիրությունը, սա է դրած այդ ամբողջ հիմքում, հասկանում եք։ Ես չգիտեմ արդյոք դա իրանց համոզումն է, թե պարզապես իրանք նաև պատվեր են կատարում, էդ էլ կա։ Ուրեմն Արևյան, ես վստահորեն կարող եմ ասել, որ կա պատվերի կատարում եւ իրենք այդ պատվերը երևի վաղուց են ստացել, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը մեկնեց Թուրքիա եւ հանդիպեց Թուրգուտ Օզալի հետ ինչքան կհիշեմ։ Հա, ինքը հանդիպեց այդ ժամանակվանից այդ մեր Թուրքեշի հետ, չէ, ես չեմ կարծում, որ հստակ ասել են, գիտեք, կգնաք Արա Պապյանի։ Զգուշացրել են երևի, չէ։ Այստեղ սկզբունքում հետևյալն է, Տեր Պետրոսյանը եւ իր թիմը եւ շատ գտնում են, որ սովետական այդ էլ եղավ նաեւ այդ իրավաճորության արծ, որ մենք պիտի տեր կանգնենք սովետական Հայաստանին, իր այդ սահմաններով, դա համարենք Հայաստան, մնացած ինչ որ դրանից դուրս է, փորձենք էդի հայրին շատ չկոտորեն, ոնց որ ասում են անվտանգության, հիմա էլ այդ շատ շեշտվում, ուշադրություն դարձեք, հայրի անվտանգության հարցը լուծենք, չկոտորեն, այդ ամբողջը հանձնելով եղբայրություն ու բարեկամություն հաստատենք բոլորի հետ միասին, Թուրքիա, Ադրբեջան, բոլորի հետ։ Այսինքն այդ գլոբալիստական ծրագիրը որ կա, որ առանց սահմանների։ Կանադայից գլոբալիստ թող չլինեն։ Կանադան շատ գլոբալիստական երկիր է, բայց երբ որ Կանադայի եւ Դանիայի միջև
տարածքային վեճ առաջացավ Գրենլանդիայի ափին գտնվող մի փոքր կղզու համար, շատ պստլիկ, որը գիտես Կանադայի մեծ մասի 90%-ը դատարկ է, բայց միևնույնն է, Կանադան ամուր կանգնեց իր իրավունքները պաշտպանելու գործում։ Զորք ուղարկեց։ Այո, զորք ուղարկեց։ Եվ ամեն տարի էլ ուղարկում է, որպեսզի փաստեն, որ դա իրանցն է։ Չէ, սա կապ չունի գլոբալ, սա պարզապես մի մոտեցում է, որը իմ կարծիքով գալիս է շատերի եւ ընտանեկան դասյակություն, դա դառել է իրենց գաղափարախոսությունը, որը խիստ միամիտ է, ասեմ։ Հասկանաք, եթե հնարավոր լինել էս ամբողջը տալով ապրել խաղաղ եւ երջանիկ, միգուցե, ասում եմ շեշտեմ, միգուցե կարելի էր դրան գնալ, բայց այս ամբողջը հանձնելով դու ոչ թե առնում ես խաղաղություն քո երկրի համար, այլ դու առնում ես հաստատ պատերազմ, որովհետեւ եթե դու ամբողջին դեր չես կանգնում, քո երկիրը խոցելի է, այսինքն երբ որ մենք Արցախը տալիս ենք, դրանով ոչ թե մեր անվտանգությունը ուժեղանում, այլ թուլանում է մեր անվտանգությունը։ Ոնց կարելի է մտածել, որ բան անենք, էսի տանք թուրք ազերիներին, իրանք կխաղաղվեն եւ կասեն լավ, այդպես չի։ Այդպես չի։ Եվ հենց նույնպես առաջի նախագահի Տեր-Պետրոսյանի իշխանության ժամանակ շատ հստակ երևաց, որ անկախ այն բանից, որ այդ ժամանակվա իշխանությունը երբևէ ոչ մի քայլ չէր արել, ոչ պանջատիրության առումով, ոչ մինչև իսկ ցեղասպանության ճանաչման, ավելին, նրանք ովքեր խոսում էին դրա մասին հալածվում էին, միևնույն Թուրքիան չհաստատեց բարիդրացիական հարաբերություններ։ Ավելին, ասեմ, Թուրքիան փակել է Հայաստանի հետ սահմանը Տեր-Պետրոսյանի օրոք։ Այո։ Ինքն Թուրքիան ցույց տվեց, որ ինքը ունի իր ազգային շահը եւ իր ազգային շահով է առաջնորդվում, ոչ թե Հայաստանի վարած քաղաքականությամբ։ Իսկ Թուրքիայի ազգային շահը, ինչպես Ադրբեջանի ազգային շահն է, դա հայոց հավաքական գոյության վերացումն է Հարավային Կովկասում։ Անկամ չեմ ասում պետականության, անգամ հավաքական գոյությանը, այսինքն անգամ իրենք ինքնավարության կարգով հայերին պատրաստ չեն լինի Ադրբեջանի կազմի մեջ ունենալու։ Անգամ դրան դեմ կլինեն, այսինքն իրանց պետք է գրավել եւ ցրել։ Հա, մի 10% թող բնակչության լինի, ոնց որ ցեղասպանության ժամանակ թալիատներ ասում, որ թող ամեն վիլայեթում 7-ից 10% հայեր լինեն, խնդիր չի այդ։ Այսինքն նույնն էլ է սա, թող մնան մի քիչ 7-ից 10% հայեր ինչ ա եղել։ Արտարան կնորոգեն, հեռուստացույց կնորոգեն, մեր ավտոները կնորոգեն, ի վերջո թուրքերը չեն հասկանում, հայերը Բաքվից գաղթեցին, պատմեն, որ ամիսներ շարունակ ոչ մի հեռուստացույց ու սառնարան չէր նորոգում, որովհետև ոչ մի հասկացող չկար այդ ամբողջից, հայերն էին, գնացել են, մարդ չկար։ Մուտալիբովի հայտարարությունն էլ այդ ժամանակ եղավ, ասեց ինժեներներին ու բանը գիտնականներին տվեցինք ոչխարներ հետ։ Այո, որովհետև իրականությունը այդպես է, Հայաստանից գնացած ադրբեջանցիները դա գյուղաբնակներ էին, որոնք զբաղվում էին անասնապահությամբ, իսկ Բաքվից եկածները դրանք մի քանի սերունդ շատերը, 2-3 սերունդ արդյունաբերության մեջ աշխատած ինժեներներ, բժիշկներ, արհեստավորներ եւ այլն։ Իմ ասածը սա է, ամփոփեմ ու անցնեմ հարցերին, որ մենք պետք է իրատես լինենք ու հասկանանք, որ մեր հարևանները ունեն իրենց քաղաքական գիծը, որը կախում չունի մեր վարած քաղաքականությունից, իսկ իրենց գիծը մեզ ոչնչացնելն է։ Ուրեմն ամեն ինչ պիտի անենք, որ ձախողենք իրաց ծրագիրը, սա է։ Թեկուզ եւ ելնելով ինքնապաշտպանությունից եւ ինքնապահպանման բնազդից։ Ի վերջո կենթանին էլ անգամ երբ որ իր ձակերի վրա, իր բնի վրա հարձակվում են, պաշտպանվում է։ Հիմա մենք այդ վիճակի մեջ ենք։ Էս էլ մեր հայրենիքն էլ մեր բոլորի տունն է։ Պետք է պաշտպանենք, ինչ պետք է անենք։ Այո։ Ուրեմն բանը Լևոն Տեր-Պետրոսյանի խոսքերը, որ եղավ մեր պաշտպանվածությունը անպաշտպանության մեջ է, այդ սկզբունքով մինչև մի դրա համար այդ նման պասկվիլներ կգրեն եւ ընդհանրապես ես արդեն նկատել եմ մի հատ խումբ հատուկ պատրաստված կուղարկեն սորոսականներեն, եսի մինչերեն ինչ ասես կգրեն, որ վարկաբեկեն ոչ մի փաս չեն բերի, պարզապես կգրեն։ Ոչ մի փաս չկա, ուղղակի օդի մեջ կրագոցներ են, սորոսական են, գլոբալիստ են, то есть ինչեն որբիսի վարկաբեկեն են իրոք են ազգային բևերը, որ այսօր հիմնվել է եւ ազգային ուժերի կողմից ազգային ուժեր ասելով թող հասկանան, որ ազգի մասին հոգացող, ազգի մասին մտածող, ազգի ցավով ապրող հայերի կողմից։ Դա է այստեղ հիմք դրվել
եւ այս ազգային բևեռը, որ ժողովրդավարական հիմունքների վրա ազգային բևեռ է կառուցվել, սա մեծ ուժ քաղաքական կարող է ունենալ, եթե նման մարտիկ Վանեցյանների կողմից, մյուսների կողմից ուղղորդված, Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից չգան եւ չսկսեն կդցել եւ փաստորեն փորձել վարկաբեկել։ Այլևս ես չեմ համբերում, արդեն դրել եմ իմեջիս վրա, թե ովքեր են հիմնականում, եւ ես հարց եմ դրել, ինչ շահեր կպաշտպանեն այդ մարտիկ նման ծևի վարկաբեկելով, եւ հարց կուտան, այս մարդը ինչի ցեզ հետ չէ, մյուսը ցեզ հետ չէ, գնացեք իրանց հարցրեք, մենք ինչ գործ ունենք, մենք իրանց փոխարեն պատասխանատու չենք։ Այս Ակամայն ճիշտ ես, մենք հայտարարել ենք մեր նպատակները եւ երկու հիմնարար նպատակները մի անգամ եւս կրկնեմ, դա Հայաստանի ինքնիշխանության վերականգնումն է եւ հզորացումն է, այո, որը բնականաբար արդեն ըստ քայլերի պիտի արտահայտվի, դա ապա գաղութացում տնտեսության մեջ, մշակութային ինքնուրույնություն եւ այլն, այդտեղ դա բազմակալ գործողություն է, բայց մեկ նախադասության դա ինքնիշխանության վերականգնում եւ հզորացում։ Եվ երկրորդը դա Արցախի հարցի լուծումը, Արցախը Հայաստանին միավորելու ճանապարհով Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը վերականգնելու շրջանակում։ Արդեն ինչպես մենք խոսեցինք։ Շատ պարզ հստակ։ Հիմա այն մարդիկ, ովքեր որ պատրաստ են միավորվելու, մենք ընդունում ենք, խնդիր չկա։ Իրանք ուզում են առանձին պայքար մղեն, թող էլի առանձին պայքար մղեն։ Խնդիր չկա։ Բայց ցավոք սրտի շատերը ոչ թե առանձին պայքար են ուզում մղեն, այլ ուզում են գաղափարը վարկաբեկեն, ես որ ասում էի, այսինքն ստեղծվում են արհեստական, կեղծ, ազգայնական խմբեր, որոնք ձեռ առնելու մակարդակի, կամարանքի մակարդակի են այդ գաղափարն իջեցնում։ Դες կա փորձված մեթոդաբանություն, ես աշխատել եմ երկար տարիներ, ծառայել եմ զինվորական գլխավոր շտաբի կառույցներում, բայց ՍՍՄ սահմաններից դուրս եւ գիտեմ, ցանկացած գաղափարը վարկաբեկելու ամենահեշտ ճանապարհը ծաղրի ենթարկելն է այդ գաղափարը։ Եվ սուտ լուրեր տարածելը։ Հա, դե սուտի միջոցով է ծաղրել։ Այսինքն այն պահին, երբ որ ժողովուրդը սկսեց անեկդոտներ պատմել Բրեժնևի մասին եւ Բրեժնևին ծաղրի ենթարկել, դրանով դրվեց ՍՍՀ քանդելու process-ը, որովհետեւ այդ իշխանության սակրալությունը, սրբությունը, որը միլիոններին կոտորելով ու բանտարկելով Ստալինի ժամանակ պարտադրել էին, դա սրբվեց եւ ժողովրդի աչքին իշխանությունը դառավ մի բան, որի մասին կարելի է անեկդոտ պատմել։ Այ հիմա էլ նույնն է, տեսեք, փորձեր են արվում նույն ցեղասպանության հարցը հաճախ իբր թե դա գեղարվեստա բանա, բայց ծաղրի ենթարկել, այդտեղ խնդիր է այդ սակրալության, սրբության վերացումն է, ապա սրբացնել եւ իջեցնել առօրյայի մակարդակի, այդ դրանք պատահական չեն, նույն ձևի, ասենք այդ գաղափարները, որոնք դու ուզում ես ժողովրդի մեջից անել, դու պետք է դա իջեցնես ամենացածր մակարդակի, ծաղրի ենթարկես, այդ մարդկանց էլ ծաղրի ենթարկես, ոչ թե բանավիճես։ Ես ասում եմ, նորից եմ հայտարարում այստեղից էլ։ Ես, ով որ այս գաղափարները չի ընդունում եւ ունի այլ գաղափարներ, սիրով պատրաստ եմ ցանկացած ձևաչափով բանավիճել, փաստարկներով հերքել, հիմնավորել, եւ եթե ինքը կարողանա փաստարկներով հակառակը հիմնավորել, սիրով կընդունեմ։ Բայց ցավոք սրտի ինչ հաճախ տեղի ունենում։ Տեղի ունենում կամ բացահայտ կեղծարարություն, ես հանդիպել եմ բաներ, որ ասում են Պապյանը այս բանն ասեց։ Ինչ որ մի բան են ասում, որ Պապյանը երբեք նման բան չի ասել։ Այսինքն հորինում են սուտ, հետո այդ սուտը ընդունում են որպես հիմք եւ դրանով էլ սկսում են մնացած բաները զարգացնել։ Կամ եթե գաղափարի դեմ են պայքարում, ոչ թե փաստարկներ են բերում գաղափարի դեմ, այլ պարզապես սկսում են էլի ինչ որ կեղծ բաների հետևից ընկնել կամ փորձել շեղել բուն բովանդակային քննարկումից։ Եվ ցավոք այսօր ընդհանրապես լայն առումով Հայաստանի քաղաքական դաշտում բովանդակային քննարկումը իր տեղը զիջել է եւ երկու կողմից է զիջել միմյանց հայոյելու եւ միմյանց կսմթելու կծարելու քաղաքականության բանավեճը իջել է այդ մակարդակից ցավոք։ Եվ մեկ հատ բանել եմ նկատել ես հետաքրքիր
բնավորության զարգացում, այսինքն հետաքրքիր բան է, այսինքն բնավորություն երիտասարդների մեջ ներարգվել էր, դեռ 90-ականներին ազատամարտիկներին կեսը, որ գիտենք, որ ասֆալտամարտիկներ են, դրա մասին խոսք չկա, իսկական են հերոսական անցյալ ունեցողներից ծաղրի են տալգել նույն ձևի, ինչ է կրված տղա այսօր պետք է տունեսել քեզի տամ գլխից տնեմ ատամ նման արտահայտություններով հասցրեցին արժե զրկման հերոսներին, որ այսօրվա դրությամբ մարդիկ իրոք հերոսական անցյալ ունեցողին արհամարելով կանցնին կողքից։ Այստեղ ավելի վտանգավոր բան արեցին, կտնես խոսքը տվեմ։ Կեղծ հերոսներ ստեղծեցին, այսինքն իսկական մոռացության մատնեցին եւ տարբեր կեղծ թալանչիներին տվեցին գեներալի կոչումներ, տվեցին հերոսի կոչումներ առաջ մղեցին եւ հիմա էլ այդ շատ գեներալներ ու բաներ բացահայտվում են, որ իրանք թալանչի են։ Մենք հո գիտենք, չէ՞, եւ այս էլ քաղաքականությունն է, ստեղծել կեղծ հերոսներ, հետո կեղծ հերոսներին բացահայտելու միջոցով ասել, որ տես հերոսներն էլ հերոս չեն։ Այնինչ մենք իսկապես հերոս ենք ունեցել, մեր ընդհանուր ընկերը Դուշման Վարդանը, որ այդտեղեն ես հիշում եմ Մայրը անդադ ասում էր, որ համոզի թո ամուսնանա, այս Վարդանը երկու անգամ խոսում է, ասում է Պապյան ջան, ես ինչ ամուսնանամ, ես այնտեղից եկողը չեմ, ես կրվելու եմ մինչև վերջի շունչը, հասկանում ես, այդ ձեր տղա, հələ Վարդանը նրանցից է, որ հիշվում է, լիքը մարդ կա, որ այսօր անուններն էլ չգիտենք, բայց որոնք իսկապես հերոսներ են եղել, բայց փոխարենը ինչ որ գեներալներ ունենք, որոնք պարզվում է, որ սահմանի գծին, այսինքն ռազմաճակատի գծին 5 կիլոմետրից ավել մոտել չեն եղել, թիկունքում ընդեղից ղեկավարել են բոլորին եւ ահավոր նաեւ հսկայական թվով տվել են անմեղ զոհեր մեր կողմից, ոչ ճիշտ կառավարման պատճառով։ Բայց էլ այսպես ասենք, այդ դրա ժամանակն էլ կգա, այդ էլ կշտկվի, կեղծերը կգնան պատմության աղբանոցը եւ իսկական հերոսները առաջի բեմ եւ բացուկի վրա լինեն։ Եվ այդ ծաղրանքը եւ այդ բանը զրբարդությունները, որ այսօր հնչեն արդեն, դա արդեն զարուրելի մասշտաբի ակետ, այսինքն դու իմ խոսքս ոչ թե դու ընդհատեցիր, այլ զարգացրեցիր, շարունակեցիր այդ գեներալների, ես տգետ գեներալ կսեմ, կամ տե գեներալ, նույնն է ինձ համար, այդ գեներալ, չէ գեներալ, դրանց ընդհանրապես տեղյակները, որ գնայենք արդեն մի հատ սարսափելի բան է, որ գիտենք այդ զինվորականի, այսինքն այն ծառայությունը, որ մեր ազգի համար եղել է սրբություն զինվորը, որ մենք միշտ զինվորին հարգել սիրել ենք, ճանապարհել ենք, բերետուն ենք, կերծրել ենք, թողել ենք մարդը մինչև մեր թաղից քիչներ ռուս զինվորականը, մինչև մեր թաղից քիչներ ավտոկայան արդեն 3-4 տուն կերակրեինք, հարբած արդեն հասներ մինչև ավտոկայան կգներ ցած, այսինքն այդ տեսակ հարգանքը այսօրվա դրությամբ այդ գեներալները սարքել են անհարգանք, լրիվ արհամարական վերաբերմունք իրական զինվորական, որովհետև հայրենիքի համար գնաց նվիրվեց, զոհվեց, կամ այսօր ոտքերը կտրած կամ բաներով այդ ինվալիդնի կալյասկի վրա նստած նույնիսկ չեն էլ նայում մարդու վրա։ Այսինքն այդ մշակույթը ձևավորվավ 94 թվականից հետո։ Ես չեմ ընդհանրապես 94-ից հետո եւ դրանից առաջ էր արդեն սկսել այդ խորանալ այդ արմատացումը եղել էր տարբերությունը, բայց այսօր ուրիշ բան է համար կուզեի ասել, որ այս մեր ազգային այս բանը որ կա բևեռի մեջ նման հերոսներով ենք հարուստ եւ Սասնա ծառերի համայնքական շարժումը փաստորեն հիմնական կորից հանդիսանալով մի պիտի ներգրավի ավելի շատ եւ այս նման հերոս տղերքը որ այսօր նստած սիգարետ չունեն ծխելու, ես գիտեմ այստեղ մեր մեջ էլ է մի գտիդե մեր ընկերը, որը պատերազմի վետերան է, ոտքը վիրավորված եւ այլն, այսօր ունեն նստած սիգարետ չունի ծխելու, այդ մարդը անտեսված արհամարված է, գնդապետ։ Այո, ցավալի է, կա նման դեպքեր։ Եվ իրենք, որ կմիանան մեզի, ես շատ կուրախանամ եւ միշտ հաբարդանամ մեր ընկերներով, իհարկե մեր ընդհանուր ընկերները, գիտես, Աֆղանստան ծառայած վետերանները եւ մյուս հարազատ ընկերներ են արդեն իմ համար, շատերը կորան ափսոս զոհվեցին, բայց այսօրվա ողջ եղածներին պետք է տեր կանգնենք։ Իսկ այս կառավարական մակարդակով ես չեմ տեսնի նման քաղաքականություն, ներքին քաղաքականություն, որ շատ ցավալի է, որ այսօր կորոնավիրուսի այս պայմաններում
բանը տուգանքներ են դրել մարդկանց վրա դիմակ չկրելու համար մեքենայի մեջ ամուսինները զույգով կերտան մեկը դիմակ է դրել մյուսը չէ կկանգնեցնեն կտուգանեն եւ նման արարքները դա վերաբերմունք է ժողովրդին այսինքն վերաբերմունք է իր հերոսներին նույնիսկ կենտանի հերոսներին անպայման չէ հերոսի կոչում տան որ մենք իմանանք հերոսը մեր ազգը գիտե հերոսների տարբերությունը այսինքն մենք ունենք երկու սխալ քաղաքական ուղղություն, այսինքն սխալ ռելսերի վրա տրված ներքին քաղաքական ուղեցիր, ինչպիսին պետք է լինի քաղաքականությունը մեր ազգի հերոսների, մեր ազգի մեծերի, մեր պատմության նկատմամբ եւ արտաքին քաղաքականության, որ արդեն խոսեցինք դիվանագիտական թերացումներ դրա պատճառով է։ Այսինքն երկու ռելսերը փաստորեն ոչ թե իրար զուգահեռ կերտան, այլ իրարից տկանջատվին։ Սա այսինքն շպագատիչների բան է։ Արդեն մի ժամ 10 րոպե խոսեցինք։ Այո, վերջի հարցը Արաջան կսե ուրեմն Հակոբ Սարգսյան օկտատերը հարց է հղում, իսկ եթե փաստաթղթեր չեն պահպանվել, այն դեպքում, երբ որ Թուրքիայի հողերի պահանջը կա եւ մարդը շենք է կառուցել, այդ շենքի իր տան տեղն է կառուցել, չկա այդ փաստերը, թղթերը վառվել են, կոմունիստները իմ պապից թղթերն են վառել, տատիկից թղթերը, չունենք փաստ։ Հիմա ինչ պետք է անենք, որովհետեւ դա վերահաստատենք։ Չէ, եթե խոսքը վերաբերում է գույքի մասին, այսինքն ընտանիքի սեփականության մասին, դա պիտի դատարանով փաստվի։ Բնականաբար հիմնական փաստելու հնարավորությունը դա փաստաթուղթն է։ Եթե փաստաթուղթ չկա, շատ քիչ հավանական է, որ ինքը կարողանա ապացույցի, որ դա իրենն է եղել։ Այո։ Բնականաբար դատարանի նման որոշում չի կայացնի։ Տեսականորեն շատ հնարավոր է, որ այլ մեթոդներով հաստատվի, բայց դա շատ քիչ հավանական է։ Ես մի օրինակ պատմեմ։ Ես Լոս Անջելեսում այս թվայի մասին խոսում էի, եւ այնտեղ կա մի շատ լավ իրավաբան, իմ ընկերներից է, Blazer ազգանունով, որը զբաղվում է հрьяաների գույքի հետ վերադարձի հարցով եւ ինքը օրինակ զբաղվում էր նաեւ այսինքն կտավներ եւ այլն եւ մեզ մոտեցավ մի տիկին Կեսարիայից իրանք Կեսարիայում ունեցել են շաքարի գործարան իրենց սեփականությունը հիմա այդ էր ասում արդյոք հնարավոր է դա որևէ բան անել քանի որ որևէ փաստաթուղթ չի պահպանվել բայց տես ինքը ասեց հնարավոր է եկեք մանրամասն քնա ինչու համար հնարավոր է որովհետև այդ շենքը առ այսօր կա եւ այդ շենքի տանիքի վրան փորագրված է որը քաղաքապետարանի շենքերից է հիմա գրած է ինչ որ շաքար ֆաբրիկասի քասարջիներ քասարջան են այո քասարջան ունեն այն մատանի կնիկ այդ կինը ցույց տվեց որով կնքվել է քասարջանների գործարանի բոլոր փաստաթղթերը եւ իրենք քասարջաններ են այսինքն իրենք կարող են ապացուցել որ իրենց ընտանիքը հանդիսանում է այդ քասարջան ընտանիքը որտեղ կնիկ ունեն այլպես եւ նաեւ թերթերում է եղել շատ գրված եւ այդ միջոցով փորձեն ինչ որ մի բան անել այս սա խոսքը գնում է բացառիկ դեպքի մասին որ կա գործարան շենքը կա ֆիզիկապես կա բրեն գրված է գիտեք առած սովորություններ կար հիմա Թրամփն էլ է տենց անում չէ ասենք իր տան վրա գրում է Trump building եւ այլն այդտեղ արել այդտեղ շանս կա բայց եթե վերաբերում է նրա մասին որ մարդ ինչ որ մի փոքր քաղաքում տուն է ունեցել որը ոչ մի թուղթ պահպանված չի եւ տունն էլ չկա անգամ հստակ տեղն էլ པարզ չի բնականաբար ինքը ոչինչ չի կարա ստանալ ոչինչ չի կարա այստեղ մի ուրիշ բան ասեմ ես էլի մի քիչ զբաղվել եմ բայց այդ իմ թեման չի տես թուրքերը համաձայնել են բացել իրենց արխիվների մի զգալի մասը բայց ամենագաղտնին պահում են կադաստրի արխիվները ինչու կադաստրի արխիվները որտեղ կադաստրում այդ փաստաթղթերը կան որտեղ իրական սեփականատերերը կան ասածը սա է որ եթե իրանք բացեն այդ մարդիկ մոտավորապես իմանալով այսինքն եթե իրենք հաճնեցի են մարաշցի են խարբերտից են այդ կարան գնան այդ ժամանակվա քաղաքի արխիվները բացեն եւ գտնեն
որտեվ իրանցը կորցրել են, դու տես ասում ես քո մեծ հայրը եւ այլն։ Այո, Բայց վառեցին կոմունիստները։ այո, շատ մարդիկ իրենք են վառել, որտեվ վախեցել են նման բաներ մոտները գտնեին 37 թիվին են բաները վառել։ Հա, բայց ասածս որն է, բայց հատկապես այս խորհրդային քաղաքներում, ասենք Կարս Մարսը մի քիչ ուրիշ է, ձեռից ձեռը անցե, կարող արխիվները չպահպանված լինեն։ Բայց շատ քաղաքներում, Թուրքիայի քաղաքներում արխիվները պահպանված են։ Եվ իրենք ինչու չեն ոչնչացնում, որտեղ այդ արխիվները իրար նաև իրար իրավունքները հաստատող բան է, մի քանի անգամ ձեռից ձեռը անցել։ Կարճ ասած, եթե արխիվներում պահպանված լինեն, բայց այդտեղ հարցը առաջանում պիտի դա գաղտնազերծվի։ Կարելի է գտնել շատ հիմքեր։ Պրոբլեմներից մեկը Սիսի կաթողիկոսարանի եթե հիշում եք, մարդիկ սխալ են հասկանում, իրենք չէին դիմել բանի համար, այդ հողային պահանջատիրությամբ, այդ ուրիշ հարց էր։ Իրենք առաջի փուլում դիմել էին, որպիսի հակասահմանադրական ճանաչվեն դրույթը, որով կադաստրը չի տալիս թղթերը, որտեղ այդ թղթերը պիտի ունենային։ Եվ իրենք ամեն դեպքում ոնց որ ասած ցրեցին, չտվեցին այդ թղթերը, որտեղ այն ինչ որ կան, իրանք ունեն, իրանց փաստող, բայց դա բավարար չէ, այսինքն իրանք փորձում են առավելագույն ստանալ։ Ես տարիներ առաջ մի դեպք եմ կարդացել, որ մի լոնդոնաբնակ հայ, նախկին պոլսահայ, դատի էր տվել Թուրքիայի իշխանությունը։ Ես եմ կարդացել այդ հոդվածը։ Եվ մի հողակտոր, բավականին մեծ հողակտոր, որի վերաբերյալ բոլոր թղթերն ունի, գծագրեր, չգիտեմ ինչեր եւ այլն, որ իրենն է։ Եվ էդի հիմա տեղ մի քանի հյուրանոցներ ու շենքեր են կառուցված այդ իր հողում։ Եվ այդ ինչեր աղմուկ դուրս եկե։ Թուրքիայի այդ սեփականատերերը իրան 96 միլիոն դոլար փող էին առաջարկում հատուցում այդ հողակտորի համար։ Ինքը ասում էր, չէ, ես իմ հողակտորը հարթ ա եղել, քանդեք ամեն ինչ, հավասարեցրեք հողին, ինձ այդ հողը կտվեք հարթ վիճակում։ Հասկանալի, ասում են այս հայը վատություն ուզում արածելի դրա համար է էս անում։ Հիմա ես չգիտեմ ինչով վերջացավ, բայց մարդը հաղթել էր, որովհետև ուներ փաստաթղթերը եւ այդ ամբողջով հաղթել էր։ Նույնիսկ Իջկիրլիկի ավիաբազայի տերը հայերը Նյու Յորքում տադի տվեցին եւ պահանջեցին այդ հողերի հատուցումը, չգիտեմ դա էլ ինչով վերջացավ։ Մաքսիմ հրապարակը որ կա, դա եղել է հայկական հիվանդանոցի Սուրբ Խաչի տարածքից գերեզմանոց է եղել։ Գերեզմանոց, այո։ Եվ այդտեղ քանդեցին, արձանը կառուցեցին եւ կառուցել են նաեւ մեծ զբոսայգի։ Ես այդ խառը օրերին Թիֆլիսում էի եւ մի թուրքագիտական համաժողովի, որին ներկա էր Թուրքիայի արտգործ նախարարության հետազոտական գլխավոր վարչության պետը։ Այո։ Որին ես ճանաչում եմ հենց Կանադայից, ինքը տեղի դեսպանատունն էր աշխատում։ Ու երբ որ ես ասեցի, այդ հողակտորը դե հայերին ինչ կարժենա, ասիմ երևի կարժենա մի 100-200 միլիոն, ասեց ինչ ես խոսում։ Այդ հողակտորի գինը այսօր դրանք հաշվել են 4 միլիարդ դոլար է։ Ասեց այդտեղ ամեն քառակուսի մետրը 4000 դոլարից պակաս չի։ Հսկայական տարածք է։ Եվ բանը ժամանակին փորձել է այդ հայկական հիվանդանոցը, այդ հենց կարծեմ Սուրբ Խաչ է կոչվում հիվանդանոցը։ Փորձել է հետ ստանալու։ Եվ երբ որ քաղաքապետարանը ամբողջ ուզել է փաստաթղթերը, իրանք տվել են։ Եվ պատահաբար մի գիշեր հրդեհ բռնկվեք քաղաքապետարանում։ Եվ այդ պահարանը, որտեղ հայերի փաստաթղթերն են, բոլորն այրվել է։ Հասկանում ես։ Այսինքն վերացրեցին հետքերը։ Վերացրեցին։ Չէ, բայց լավն է նա, հայերը այդքան միամիտ չեն եղել։ Գոնե պատճենները ունեն, պատճեններն են պահել։ Հիմա դե դատարանը ինչքանով պատճեններ հիմք ընդունի թե չի, բայց իրանք այդ ժամանակ քաղաքապետարանում սիրուն ոչնչացրել են բնօրինակը փաստաթղթի բանը եւ շատ դժվար է, այսինքն բանում Ստամբուլը մի քիչ ուրիշ է։ Այդտեղ չես կարող դեմ ուղղ այդպես բացահայտ խոսած, որտեղ այդտեղ եվրոպական ազդեցություն կա, իրենք ամեն դեպքում ուզում են Եվրոպային արևմուտքին քաղաքակիրթ երևալ եւ այլն։ Շատ եւ ասեմ քեզ, ես մի քիչ զբաղվել եմ, ել եմ ասում, դա իմ ուղղությունը չէ, ես զբաղվում եմ Հայաստանի իրավունքով, որտեղ գտնում եմ, որ գույքային իրավունքով ամեն իր ընտանիք թող գնա զբաղվի, այդ իր իրավունքն է։ Այո։ Շատ հետաքրքիր է։ Դեռևս մի 10 տարի առաջ, երբ որ ես նայում էի թվերը, հիմնականում ֆրանսիական իրավաբաններն են զբաղվում Ֆրանսիայի։
հայերը մոտարապես 1000 միավոր սեփականություն էին հետ ստացել։ Դա մենք շահատախ չենք 1000 միավոր, բայց ինչն էր հետաքրքիրը։ Այդ բոլորը Թուրքիայի արևմտյան մասում է, Վիլսոնյան Հայաստանի տարածքում ոչ մի գույք չեն վերադարձրել։ Այսինքն այն ինչ որ հայերի բնիկ հայրենիքն է, այդտեղ չեն տալիս որևէ բան։ Ասում են դե լավ, ստամբուլում ես ուզում, Իսմիտ, Զմյուռնիաբան, իրաց համար ինչ տարբերություն։ Հիմա այս հյուրանոցը Ահմեդ Մահմեդիններ, հիմա բանին կլինի, Հարութ Արթինին կպատկանա։ Ինչ տարբերություն լայն առումով։ Ես հիմա ասում եմ հարկեն այսպես այնպես ստանում եմ, թող ասենք 500 միավոր գույք են հայերի ձեռալնի, այդ ինչա փոխելու այդ ամբողջի մեջ։ Դրա համար այդ խնդիր չունեն, բայց այն հողերը, որ այսինքն այն սեփականությունը, որը բուն Հայաստանում է, որ իրանք վախենում են, որ հայերը դա կարող է հիմք օգտագործել այդտեղից ռոպագանդա անելու հարաբերություններ, դա չեն անում։ Ես էլի մի դեպք հիշեցնեմ, երևի մի 10-15 տարի առաջ էր, որ Ամերիկա հայերից մեկը հյուրանոց էր առել Վան քաղաքում եւ հետո այդ բանը գնումը լուծարել էին, չեղարկել էին նորից եւ թույլ չեն տվել, որ ունենքունը առել էր մարդը փողով վճարի առել էր, որովհետեւ տես ինչ է հարցը, Թուրքիայում օրենք կա, որ այո դու կարաս քո սեփականությունը ծախես մյուսը, բայց այդ արևելյան մասում վերջնականապես հաստատում է, գիտես ով, տեղական ռազմական շրջանի օկրուգի գլխավոր զինվորական հրամանատարը, որտեղ դա համարվում է ազգային անվտանգություն, այսինքն այսպես ասենք, քո հյուրանոցը դու չես կարող քո ուզած մարդուն ծախես, ինքը ասում է, որ սրան կարող ես ծախել, այս մյուսին չես կարող ծախել, անգամ եթե այս մեկը Ամերիկայի քաղաքացի է, բայց քանի որ ինքը հայ է կամ ծագումով հայ է, ուրեմն դու իրավունք չունես ծախելու, որտեղ դու չգիտես, ասում ես կեղտոտ հայերի մտքին ինչ կա, իրանք ուզում են ասում բան անեն, մեր երկիրը ներսից քանդեն, այս է իրանց բանը։ Իսկ Հայաստանում այդ նման օրենքը գոյություն չունի, որ ազգային ով ինչ ուզում է, ոնց ուզում է ծախի, մենք իրականության մեջ չգիտենք, չէ, մենք բանկեր ունենք Հայաստանում, որի սեփականատերը Փայատերը Ադրբեջանը։ Այո, այդ SMB բանկը, չէ՞։ Հա? SMB բանկն է։ SMB ABB բանկն է։ ABB բանկը, այո։ Եվ բանկեր կան, որոնք ոնց է, այսինքն իրանք մենք այդ բաժնետոմսերը ծախում ենք ռուսներին, չէ, ռուսները բասում են։ Ռուսները ծախում են ադրբեջանցիներին։ Եվ ստացվում է, որ ադրբեջանցիները, ասենք, ես գնում եմ վարկ եմ վերցնում եւ տոկոս եմ մուծում, այդ իմ տոկոսը հարստացնում եմ ադրբեջանցուն, որն էլ զենք առնում, հետո ուզում է ինձ սպանի։ Այո, դա ուղղակի ազգային անվտանգության հարց է, որով պետք է զբաղվի ազգային անվտանգությունը։ Ես քեզ ասեմ, որպես բանկի փայատեր, իրենք ստանում են բանկային ոչ թե բոլոր տեղեկությունները, այսինքն եթե ես հաշիվ ունեմ այնտեղ, ես ունեմ հաշիվ։ Իրենք իմ մասին դե թուղթ չէ լրացնում, անուն, ազգանուն, հասցե, ամեն գաղտնիք։ Հա, իրանք իմ ֆինանսական վիճակն են, այդ ամբողջ ինֆորմացիան գնում է։ Ավելին, եթե ես այդ բանկի միջոցով կոմունալ ծախսեր եմ վճարում, իրենք նաև իմանում են, չէ, կոմունալ ծախսերի միջոցով ես շատ ծախսեցի էլեկտրականություն, շատով եմ ապրում, ինչ արեցի, ոնց, այսինքն իրենք դրա միջոցով կարող են առանձնացնել մի 200-300 անուն եւ բանկային տվյալների միջոցով վերահսկեն ամբողջը։ Իսկ եթե ես օգտագործեի օրինակ համար այդ բանկի կրեդիտ քարտը, որ ես չեմ օգտագործում, իրանք ընդհանրապես կարային իմանան, որ ռեստորանում եմ ես հացկերը, ինչքան եմ վճարել։ Եվ որտեղ ես ճանապարհորդել, ինչ ես արել։ Ճանապարհորդել, այսինքն իրանք լրիվ իմ վրա վերահսկողություն կունենային։ ՎՏԲ բանկն էլ կարծեմ, կերասը գրեց, ՎՏԲ բանկը նույնպես ադրբեջանցի չեմ իշտում, թող այսպես չեմ ուզում անպայման փնտրեմ, որ ABB-ն է գուցե ուրիշներ, բայց մի երկու այդ ձև բանկ կա։ Ես վստահ եմ, եթե մի քիչ քերեն շատ, այսինքն մենք պետք է հստակ ռուսների առաջ խնդիր դնենք։ Այո, կապիտալը մեզ համար ընդունելի է դրեք, բայց կա պայման, որ դուք չպետք է դա վերավաճառեք ադրբեջանցիներին։ Պատերազմի մեջ գտնվող երկրին, այսինքն դա ուղղակի ինչը կսե դանակը մեջ կխրելն է։ Նոր եթե դες Ռուսաստանը մեզ մոտ լիքը բաների սեփականատեր է։ Չէ՞։ Գազամուղ, էլեկտրացանցեր եւ այլն, Ռուսաստանինն է։
Բա որ հանկարծ վաղը, այսինքն վեկալի ծախի հետ Ադրբեջանին, Ադրբեջանն էլ ասի էս չէ, դրանք ամբողջը քանդում եմ տանեմ խողովակները։ Մենք Լրիվ իրավունքը տված է, էլի փաստորեն։ Այսինքն եկեք մեր երկիրը առեք մեր ծերից տարեք։ Այսինքն էս փաստորեն մեր ծրագրի հիմնական խնդիրը ինքնիշխան, ազատ, անկախ երկիր դառնալը հենց այդ դա է։ Անվտանգության հարց է, որովհետև ես ասում եմ հակառուս եք, ախպեր մենք հակառուս չենք, մենք մեր երկրի ինքնիշխանության կողմն ենք, որովհետև եթե երկիրը չլինի ինքնիշխան, ինքը որևէ հարց չի կարող լուծի։ Մեկ, երկրորդ ինքը խիստ վտանգված է, որտեղ նորից եմ կրկնում, ինքը Մոսկվայով մենք չգիտենք այդ մեր հարստությունը վաղում ձեռնա գնալու եւ մեր այդ երկրի ստրատեգիական կարևոր օբյեկտները, որոնք ապուշաբար դրել են, ծախել են մեր օտարներին, իսկ բաներ կա, որ չպետք է ծախվի, ասենք, բայց դա ծախել են, դա կարա հայտնվի Թուրքիայի ձեռքում, Ադրբեջանի ձեռքում, իրանց համար, Թուրքիայի ու Ադրբեջանի համար 5-10 միլիարդ դոլար դնել եւ այդ ամբողջ չառնել, այդ ինչ մի դժվարություն է, որ իրանց համար։ Խնդիր չէ դուք իրանց համար։ Բայց դա մեր համար լուրջ վտանգ է ներկայացնում։ Շատ մեծ։ Այո։ Շատ մեծ։ Դա փողով չի չափվի հայրենիքի սերը, հայրենիքը նկատմամբ վերաբերմունքը, իսկ մարդիկան կառավարությունում եղել են եւ կան, որ այդ փողով կչափեն իրանց հայրենիքի սերն ու մեգե հայրենիքի շահը։ Այսինքն իրենք ավելի շատ փողի կտրվին, քան թե իրոք շահից դուրս ելնելով որոշումներ կկայացնեն։ Այսինքն այս ներկա վիճակում այս նման պայմաններում Հայաստանը վտանգելը պետական անվտանգության խնդիրը ԱԱՑ-ն չի զբաղվում։ Ես ուղղակի զարմացած եմ, ԱԱՑ-ն ուրեմն պետք է իրոք վերանայել, թե այդ տրածառայությունը ինչին կվերաբերվի։ Երբ որ ԱԱՑ-ի ղեկավար պաշտոնա կրող գեներալի կոչում ստացած Վանեցյանը հաջորդ օրը հրաժարականը տալուց հետո ելավ գնաց Ռուսաստան, այսինքն ինքը պետք է 10 տարուց ավել Հայաստանից դուրս չգա, իրավունք չունի դուրս գալու, ինքը գաղտնիք կրող անձնավորություն է, նման հարցերը պետք է շատ խիստ դրվի եւ պետության ղեկավարությունը դրա մասին շատ պետք է մտածի։ Սովետական միության ժամանակ առաջան 5 տարի ինձ թույլ տվեցին դուրս գալ, քանի ես աշխատել եմ կաբի հանգույցում եւ սպասարկել եմ զինվորական կաբը։ Նայ Գագիկ ջան, իրականությունը հետեւյալն է, մեր երկրում կարող է ինձնից ու քեզնից գաղտնիք լինի, ռուսներից գաղտնիք չկա, որտեղ ամեն ինչ ձեռքում է, այսինքն ասպես կապ, կապը իր ձեռքում չի, վիվասելնումն է, այդ հիմա ուզում են յուքոմն առնեն, այդ ամբողջը դու պատկերացնում ես բանկի միջոցով պաշտպանության նախարարությունը բանկի միջոցով վճարումներ է կատարում տարբեր զորամասերի էլեկտրականության սպառման համար, գազի սպառման համար, որ իսկ այդ ինֆորմացիան գնում է Ռուսաստան, որտեղ իրանց հիմա իսկ այդ ինֆորմացիան հաստատ թուրքերի ձեռնացնում է, իրենք համեմատելով թե որ ամիս ինչքան էլեկտրականություն է ծախսել որ զորամասը, հանգիստ կարան հաշվարկեն, արդյոք զորամասը պատրաստվում է նոր գործողությունների թե չէ, որտեղ ինչքան ակտիվությունը շատ է, այնքան նույնիսկ քանակը կարող են շտկել, քանակը կարող են հաշվարկել, քանի զինվորական կա, պարզ է, եթե կրկնակի սպառումն ավելացել է, ուրեմն նշանակում է նոր զորակոչիկներ են եկել, նոր տեխնիկա է, այսինքն այս ամբողջ ինֆորմացիան, քանի որ մերը չի, ոչ կրկնում եմ, ոչ գազը, ոչ էլեկտրական, ոչ մի բան, այս ինֆորմացիան գնում է Մոսկվա, ու մենք գիտենք, որ Մոսկվայում ամեն ինչ վաճառքի ենթակա է, նաև ռուսական գաղտնիքները, ես չեմ ասում, որ մենակ մերն են ծախում, իրանք իրանցներն էլ են ծախում, բայց իրանցը, ոնց որ ասած, իրանց գլուխը, Ռուսաստանը մեծ երկիր է, ատոմային զենք ունի, վատ լավ կդիմանա, ով որ վրա է քշում, ասում է սա մի հարյուրատ կամ ատոմային հրթիռ կուղարկեմ, խելոք կնստած, խելոք նստում է, մենք այդ չունենք, դրա համար մենք ավելի խոցելի լինելով, մենք ավելի զգուշավոր պետք է լինենք եւ ավելի մեր, նորից եմ կրկնում, ինքնիշխանությունը կարևորենք, որտեղ մարդկանց թվում է, որ երբ որ մենք ասում ենք ինքնիշխանություն, սուվերենիտետ, ապագաղութացում, այդ իրենք իրուն խոսքերը եւ ասում են, գիտեք, սրանով Ռուսաստանին մեր դեմ եք տրամադրում, ախպեր, հիմա որն է լավ, Ռուսաստանին քո դեմ տրամադրես, թե ինչի պիտի դեմ տրամադրես, այդ ամբողջ օրենքի շրջանակում է, թե դու վտանգես քո անվտանգությունը, այդ ամբողջ ինֆորմացիան, այսինքն 10 ուրիշներին եւ ելի եմ կրկնում, վաղը մյուսօր ցանկացած պահի իրան կարող են որոշել, որ ոնց ասած փակում են վինտիլը, փակեն ոչ գաստան, ոչ այսինքն
մեզ ամեն ձևի խեղճացնեն։ Վարգանական որոշում է Ուկրաինային ինչ երեցին, Ուկրաինայում գազը փակեցին, ամեն ինչը փակեցին, Ուկրաինան նստավ ցուրտ Այո, Ուկրաինան գոնե Եվրոպա ուներ, կարացավ բանանի։ Իսկ մենք Պարսկաստան ունենք, գազամուղ չունենք։ Ինքնաբավության պիտի շատ ավելի անցնենք։ Անպայման։ Մենք պետք է ներսին բանը։ Արա ջան, երևի այս հաղորդումից հետո մարդկանց մոտ էլի հարցեր առաջ կգա, թող առաջանան, թող գրեն, հա։ Թող անցնի մի ինչ որ ժամանակ, էլի սիրով կհանդիպենք, այդ հարցերին կպատասխանենք։ Մեծ ուրախությամբ շատ։ Ուսեր ասած նաև չօգնեցնենք իրանց անընդհատ Երևանը։ Այո։ Չլինի, մարդիկ բան կլինի, ոնց որ ասած, այսօրվա հնարավորությունները կա։ Հա, եկեք պայմանավորվենք նախորոք, ամիսը կոնե կեսին ու վերջին այսը ելույթները եղնի, որ պարզաբանումներ տանք մարդկանց։ Արանք այսպես 15 օրը մեկ, 2 շաբաթը մեկ բանաներ։ 2 շաբաթը մեկ, կիրակի օրերը, այո։ Անկանենք խոսենք այս թեմաները։ Եվ այս զրույցը նաև ես կներ բեռնեմ ու կտեղադրեմ նաև YouTube-ի մեջ, որովհետև Facebook-ը հանգարց արկելապագեն YouTube-ում ունենանք։ Երկրորդական տարբերակ բոլոր հաղորդումներ դիր։ Այո, բոլոր հաղորդումները, ուրեմն եւ սա լավ էր, որ պարզաբանվա մարդկանց համար, թե մենք ինչի համար ինքնիշխանություն կուզենք, դա ազգային pedagogan անվտանգության խնդիր է, որ մարդիկ չեն գիտակցի ինչ շատ խորը արմատներ են խցկել եւ մեր անվտանգության Այստեղ մի հստակություն եմ մտցնեմ Գագիկ ջան։ Այո։ Որ ասիր մենք իշխանություն կուզենք։ Մենք առաջ երթին ասում ենք ծրագիր եք ուզենք իրականացնենք։ Եթե այդ ծրագիրն իրականացնենք, մենք իսկապես չենք ուզում ոչ մի բան։ Վերցրեք, դուք արեք իրականացրեք։ Հասկանում եք։ Իսկն մեր նպատակը այդ ծրագիրն իրականացնելն է։ Մենք փորձում ենք վտանգները ցույց տալ, նաև լուծման ճանապարհները։ Բայց բնականաբար, երբ որ մենք գա այնպիսի շրջան, որ հասկանանք, որ իրենք ոչինչ չեն ուզում անել, եւ երկրում ոչինչ չի փոխվում, բնականաբար օրենքով չարգելված բոլոր հնարավորություններով մենք պիտի պայքարենք իրանց դեմ եւ ստեղծենք մի պարտադիր չի, ոնց ասած մենք գանք իշխանության, ստեղծենք այնպիսի նոր իշխանություն, որը կանի այս բոլոր քայլերը, ինչի մասին մենք որը կմտածի եւ կանի այս բոլոր քայլերը, այո, համաձայնվի մեր բոլոր կետերին։ Հայրենասիրության մասին բանաստեղծություն կարտասանի, այլ հայրենասիրությունը որպես գործնական աշխատանք իրականացնի։ Լրիվ, շնորհակալություն Արա ջան, պարոն Պապյան։ Հաջողություն եւ բոլորին հաջողություն։ Շնորհակալություն բոլորին, որ միացան, արկելիներս երկու շաբաթից էլի կհանդիպենք։ Սա պետք է իրականում ավելի շատ ենք, որ մարդիկ ընկալեն, վերջիվերջո անբեռնեն, որ ազգը եւ պետությունը ինչ է։ Դե լավ, Արա ջան, շնորհակալություն, հաջողություն։